Լուսաբացից առաջ մի տարեց կին արթնանում է դռան ուժգին բացվելուց։ Ամեն օր նրան նվաստացնում ստիպում են աշխատել, կարծես նա անտեսանելի լինի։ Բայց որդին անսպասելիորեն տուն է գալիս սեփական աչքերով ականատես լինում բռնությանը։ Տեսնելով մոր կապտուկները, նա դուրս է անում կնոջը բախվում այն ճշմարտությանը, որից այդքան երկար խուսափել էր։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք մեզ, թե որ քաղաքից եք մեզ դիտում, շարունակեցինք։ Երանի լուսաբացի լռության մեջ կար մի սրբազան բան։ Կենտրոնի այդ հարուստ թաղամասում, որտեղ առանձնատները վեհորեն բարձրանում էին էլեկտրոնային դարպասների բարձր պարիսպների հետում, քաղաքը խաղաղ քնած էր, պաշտպանված փողի տված անվտանգության զգացումով։ Բայց Սայաթ Նովայի պողոտայի 347 համարի տանը լռությունը թաքցնում էր ճշմարտություններ, որոնք ոչ մի հարստություն չէր կարող ջնջել։ Տիկին Անահիտը սթափվեց, երբ իր սենյակի դուռը շրխկոցով բացվեց։ Սիրտը բաբախեց կրծքում, այն հոգնած օրգանը, որն արդեն այնքան լուսաբացներ, այնքան ուրախ ություններ, այնքան ցավեր էր տեսել։ 73 տարեկանում նա դեռ հիշում էր, թե ինչպես էր բնականon արթնանում, իր հին տան բակում թռչունների երգով, որտեղ մեծացրել էր իր որդուն։ Հիմա ամեն առավոտ սկսվում էր այսպես, վախով, սարսափով, սեփական տանը չպատկանելու այդ զգացումով։ Միջանցքի ուժեղ լույսը ներխուժեց փոքրիկ սենյակ, որտեղ նա քնում էր։ Դա գլխավոր հյուրասենյակը չէր, այն պահված էր կարոր հյուրերի համար։ Տիկին Անահիտը զբաղեցնում էր նախկին սպասուհու սենյակը, տան հետնամասում, լվացքատան մոտ, որտեղ լվացքի փոշու սպիտակեցնող նյութի հոտը մշտական ուղեկից էր։ Պատերը սպիտակ էին ու դատարկ, առանց որե նկարի, առանց որե լուսանկարի, որը կհիշեցներ, որ այնտեղ ապրում է մեկը, պատմությամբ, անցյալով, հիշողություններով։ Լիլիթը կանգնած էր դռան շեմին, դեռ մետաքսե գինեգույն խալաթով, շիկահեր մազերը կատարելապես սանրված, չնայած վաղ ժամին։ Նա միշտ անթերի էր արթնանում, կարծես քնում էր արդեն շպարված ու հարդարված, պատրաստ աշխարհին դիմավորելու այն ժպիտով, որը խաբում էր բոլորին, բացի սկեսրոջից։ Բարի լույս, տիկին Անահի։ Հուսով եմ, լավ եք քնել, որովհետև այսօր շատ գործ կա անելու։ Ամբողջ տունը հիմնովին մաքրության կարիք ունի։ Կեսօրին կարոր հյուրեր ունեմ, չեմ կարող որե մեկին ընդունել տան այս վիճակում։ Տիկին Անահիտը դանդաղ նստեց մահճակալին, զգալով, թե ինչպես է մեջքը բողոքում ամեն շարժումից։ Ցավը մշտական ուղեկից էր, ֆիզիկական հիշեցում, որ իր մարմինն այլս նախկին դիմացկունությունը չուներ։ Բայց բողոքելն անօգուտ էր։ Արդեն փորձել էր սկզբում, երբ դեռ հավատում էր, որ որդին կտեսնի, թե ինչ է կատարվում։ Հիմա գիտեր, որ ավելի լավ է լուռ մնալ։ Լիլիթ, չգիտեմ, կկարողանա այսօր այդ ամենն անել։ Մեջքս շատ է ցավում։ Լիլիթի արտահայտությունը միանգամից փոխվեց։ Ժպիտն անհետացավ, փոխարինվելով սառցե սառնությամբ, որը նրա կապույտ աչքերը սառույցի կտորների էր վերածում։ Մեջքն է ցավում։ Ինչ հարմար է։ Գիտեք, տիկին Անահիտ, ես չեմ բողոքում, որ ամբողջ օրն աշխատում եմ կառավարելով այս տունը, հոգ տանելով ամեն ինչի մասին, որպեսզի Արմենը հարմարավետ կյանք ունենա։ Իսկ դուք, որ այստեղ ապրում եք առանց մի կոպեկ վճարելու, առանց որե բանով օգնելու, շատ բան եմ խնդրում, մի փոքր համագործակցություն։ Լիլիթն այդպես չէր խոսում, երբ Արմենը մոտակայքում էր։ Ամուսնու ներկայությամբ նա մարմնավորյալ քնքշություն էր, մարմնավորյալ հոգատարություն։ Տիկին Անահիտ, թույլ տվեք ես օգնեմ ձեզ։ Տիկին Անահիտ, ձեզ սիրելի թեյն եմ պատրաստել։ Տիկին Անահիտ, ինչ կասեք հյուրասենյակում միասին հանգստանալու մասին։ Բայց երբ նա գնում էր աշխատանքի, երբ մուտքի դուռը փակվում էր, մեքենայի ձայնը հեռանում էր փողոցով, դիմակն ընկնում էր։ Ես ընդամենն ասում եմ, որ գուցե այսօր մի փոքր ավելի քիչ անեի։ Ես չեմ հրաժարվում օգնելուց, Լիլիթ։ Երբեք չեմ հրաժարվ։ Ել։ Լիլիթը մի քայլ արեց դեպի սենյակ, ձեռքերը խաչելով կրծքին։ Մատանու մատի ադամանդե մատանին փայլում էր նույնիսկ թույլ լույսի տակ, այն ամենի խորհրդանիշը, ինչին նա հասել էր, ամուսնանալով Արմենի հետ։ Ավելի քիչ։ Դուք ուզում եք էլ ավելի քիչ անել։ Որովհետև որքան տեսնում եմ, դուք արդեն գրեթե ոչինչ չեք անում։ Նարինեն անում է աշխատանքի հիմնական մասը, ես կառավարում եմ ամեն ինչ, իսկ դուք պարզապես պետք է մի քանի սենյակ կոկիկ պահեք։ Դա նվազագույնն է, որ կարող եք անել, փոխհատուցելու համար այն փաստը, որ այստեղ ձրի եք ապրում։ Խոսքերը ասեղների պես էին, փոքրիկ ու սուր, որոնք դանդաղ, բայց խորն էին խրվում։ Տիկին Անահիտը հայացքը խոնարհեց, զգալով, թե ինչպես է ամոթ նայրում այտերը։
Ինչպես էր հասել այս վիճակին։ Ինչպես էր բեռ դարձել սեփական ընտանիքում։ Կանեմ այն, ինչ անհրաժեշտ է, ասաց նա կամաց։ Հիանալի է։ Ուրեմն վեր կացեք։ Արդեն առավոտյան 6-ն է, շատ գործ կա անելու, մինչ հյուրերը կգան։ Լիլիթը դուրս եկավ սենյակից, չսպասելով պատասխանի, նրա փափուկ հողաթափերը խուլ ձայն էին հանում միջանցքի փայտե հատակի։ Տիկին Անահիտս մի քանի րոպե նստած մնաց մահճակալին, ուժ հավաքելով մեկ օր սկսելու համար։ Փոքրիկ պատուհանից, որը նայում էր հետի բակին, նա տեսնում էր, թե ինչպես է երկինքը սկսում բացվել, այն գունատ կապույտը, որը նախորդում էր արածակին։ Հիշեց, թե ինչպես էր երջանիկ արթնանում, երբ լուսաբացը հնարավորություններ էր խորհրդանշում, ոչ թե մեկ փորձության օր։ Նա դժվարությամբ վեր կացավ, նախ հենվելով գիշերասեղանին, հետո պատին։ Պահարանի վրայի փոքրիկ հայելին ցույց էր տալիս նրա արտացոլանքը, նա գրեթե չճանաչեց իրեն։ Երբ էր դարձել այս կուզիկ, խորն ընկած աչքերով ամբողջովին սպիտակ մազերով կինը։ Ժամանակն անցել էր առանց նրա նկատելու, իր հետ տանելով ուժը, գեղեցկությունը, արժանապատվությունը։ Հագավ այն համազգեստը, որ Լիլիթն էր ընտրել իր համար։ Մոխրագույն տաբատից բլուզից բաղկացած պարզ հավաքածու, նույն գույնի, ինչ Նարինեն էր հագնում։ Կարևոր չէր, որ տիկին Անահիտը տան տիրոջ մայրն էր, նա պետք է հագնվեր սպասուհու պես, որպեսզի հյուրերին չշփոթեցներ։ Լիլիթը դա շատ հստակ էր հասկացրել։ Սենյակից դուրս գալով նա Նարինեին գտավ խոհանոցում, որն արդեն նախաճաշ էր պատրաստում։ Սպասուհին 40-ն անց էր, եկել է Սյունիքի մարզից, մայրաքաղաքում ավելի լավ կյանք փնտրելու։ Նա նիհար էր, արտահայտիչ աչքեր ուներ, որոնք կարծես շատ չպատմված պատմություններ էին պահում։ Երբ տեսավ, որ տիկին Անահիտը խոհանոց մտավ, դեմքը լուսավորվեց համեստ ժպիտով։ Բարի լույս, տիկին Անահիտ։ Արդեն թունդ սուրճ եմ պատրաստել։ Մի բաժակ կուզեք։ Բարի լույս, Նարինե։ Այո, կուզեմ, շնորհակալ եմ։ Նարինեն զգուշությամբ լցրեց սուրճը, ավելացնելով 2 գդալ շաքարավազ, այնպես, ինչպես տիկին Անահիտը սիրում էր։ Այս փոքրիկ քնքուշ, ուշադիր ժեստը բալասանի պես էր այն սառնության մեջ, որը տիրում էր այդ տանը։ Մեջքն այսօր ինչպես է, հարցրեց Նարինեն ցածր ձայնով, միշտ զգույշ լինելով, որ իրեն չլսեն։ Ցավում է։ Բայց մի կերպ կդիմանամ։ Լիլիթն ասաց, որ այսօր շատ գործ կա։ Նարինեն գլխով արեց, շուրթերը սեղմված լուր դժգոհության բարակ գծով։ Նա գիտեր, թե ինչ էր կատարվում այդ տանը։ Ամեն ինչ տեսնում էր, ամեն ինչ լսում էր, բայց նրա դիրքը նուրբ էր։ Մի սխալ խոսք, ամերաշխության մի ժեստ, որը կմեկնաբանվեր որպես դավադրություն, նա կարող էր կորցնել իր աշխատանքը։ Իսկ Նարինեն չէր կարող իրեն թույլ տալ գործազուրկ մնալ։ 2 երեխա ուներ միայնակ մեծացնելու, վճարելու հաշիվներ, երազանքներ, տղաներին իրենից ավելի լավ կրթություն տալու։ Եթե ծանր բանի հետ կապված օգնություն պետք լինի, ինձ կանչեք, ասաց նա, թեթակի դիպչելով տիկին Անահիտի թին։ Բայց դա արեք նրա աչքից հեռու։ Շնորհակալ եմ, աղջիկս։ 2 կանայք փոխանակվեցին հանցակցության հայացքով, մի փոխադարձ ըմբռնում, որը բառերի կարիք չուներ։ Նրանք գտնվում էին մի անտեսանելի գծի նույն կողմում, որը բաժանում էր այդ տունը հրամայողների հնազանդվողների։ Օրն անցնում էր անվերջանալի գործերի մեջ։ Տիկին Անահիտը մաքրեց լոգարանները, փոշին սրբեց հյուրասենյակի բոլոր կահույքից, կարգի բերեց գրադարանը, որտեղ Արմենը պահում էր իր իրավաբանական գրքերը, ծալեց արդեն ծալված սրբիչները, ուղղեց բարձերը, որոնք արդեն իրենց տեղում էին։ Լիլիթը ժամանակ առ ժամանակ հայտնվում էր, միշտ ինչ-որ թերություն գտնելով, միշտ պահանջելով, որ ինչ-որ բան նորից արվի։ Սա լավ չէ։ Հյուրասենյակը պետք է անթերի լինի։ Նորից արեք։ Եվ տիկին Անահիտը նորից էր անում։ Ժամը 11-ի սահմաններում նրա մեջքն այլս չէր դիմանում։ Ցավը վերածվել էր մշտական այրոցի, որը ողնաշարից ճառագում էր դեպի ոտքերը։ Նա մաքրում էր պատշգամբի ապակիները, երբ սայթաքեց, բռնվելով բազրիքից, որպեսզի չընկնի։ Նարինեն վազեց օգնելու։ Տիկին Անահիտ, դուք պետք է հանգստանաք։ Եկեք, մի փոքր նստեք։ Չեմ կարող, Նարինե։ Դեռ շատ գործ կա անելու։ Բայց մինչ նրանք կհասցնեին ավելին ասել, Լիլիթը հայտնվեց պատշգամբում, աչքերը կասկածով նեղացրած։ Ինչ է կատարվում այստեղ։ Ինչու եք երկուստ կանգնած զրուցում աշխատելու փոխարեն։
Տիկին Անահիտը սայթաքեց, ես ուղղակի օգնում էի, սայթաքեց։ Ինչ տարօրինակ է։ Թվում է, թե վերջերս շատ անշնորհք եք դարձել, այնպես չէ, տիկին Անահիտ։ Միշտ ինչ-որ ցավով, միշտ ինչ-որ արդարացումով։ Արդարացում չէ, Լիլիթ։ Ես իսկապես։ Գիտեք, ես ինչ եմ մտածում։ Որ դուք արդեն չափազանց ծերանում եք որոշ բաների համար։ Գուցե ձեզ ավելի մասնագիտացված խնամք է պետք, մի վայրում, որտեղ կարող են ձեզ այն ուշադրությունը ցուցաբերել, որին արժանի եք։ Սպառնալիքը կախվեց օդում մութ ամպի պես։ Տիկին Անահիտը ճանաչում էր այդ հայացքը, հստակ գիտեր, թե Լիլիթն ինչ էր ակնարկում։ Արդեն շաբաթներ էին, ինչ հարսը անորոշ մեկնաբանություններ էր անում ծերանոցների, ծերերին խնամելու մասնագիտացված վայրերի մասին, միշտ այն կեղծ հոգատարության տոնով, որը խաբում էր յուրաքանչյուրին, ով չգիտեր նրա իրական մտադրությունները։ Ես լավ եմ։ Ուղղակի մի պահ է պետք։ Ուրեմն շարունակեք աշխատել։ Հյուրերը 3 ժամից կգան, այս տունը պետք է կատարյալ լինի։ Լիլիթը վճռական քայլերով դուրս եկավ պատշգամբից, իր հետից թողնելով իր թանկարժեք օծանելիքի բույրը, ներմուծված բույր, որը Արմենը նվիրել էր ամուսնության վերջին տարեդարձին։ Նարինեն սպասեց, մինչ համոզվեց, որ Լիլիթը հեռու է, նոր խոսեց. Տիկին Անահիտ, սա ճիշտ չէ։ Դուք չեք կարող այսպես շարունակել։ Ինչ կարող եմ անել, Նարինե։ Սա իմ որդու տունն է։ Ես գնալու տեղ չունեմ։ Եվ դա ճշմարտություն էր։ 5 տարի առաջ, երբ ամուսինը մահացավ, թողնելով պարտքեր, որոնց գոյության մասին տիկին Անահիտը նույնիսկ չգիտեր, նա կորցրել էր ամեն ինչ։ Տունը, որտեղ մեծացրել էր Արմենին, որտեղ ապրել էր 40 տարվա ամուսնություն, որտեղ վարդեր էր տնկել այգում սեփական ձեռքերով ներկել պատերը, ամեն ինչ վերցվել էր պարտատերերին վճարելու համար։ Ոչինչ չէր մնացել։ Ոչ տունը, ոչ խնայողությունները, ոչ նույնիսկ հին կահույքը, որը զգացմունքային արժեք ուներ։ Արմենը նրան ընդունեց, իհարկե։ Նա նրա միակ որդին էր, միակ կենդանի հարազատը։ Բայց Արմենի հետ եկավ Լիլիթը, Լիլիթի հետ եկավ տան տեսքով քողարկված դժոխքը։ Արմենը տուն եկավ կեսօրից քիչ անց, ինչպես միշտ ուրբաթ օրերին։ Նա 42 տարեկան գեղեցիկ տղամարդ էր, բարձրահասակ, մազերը քունքերին սկսել էին ճերմակել, ինչն էլ ավելի էր մեծացնում նրա հաջողակ իրավաբանի հմայքը։ Նա կառուցել էր ամուր կարիերա, բարգավաճող գրասենյակ, նախանձելի հեղինակություն Երանյան իրավաբանական աշխարհում։ Տուն մտնելուն պես նրան իմավորեց Լիլիթը, ջերմ համբույրով, պայծառ ժպիտով։ Սիրելիս, ինչ անակնկալ, որ շուտ ես եկել։ Կեսօրվա հանդիպումը չեղարկեցի։ Մտածեցի, տանը ճաշեմ ձեզ հետ։ Հրաշալի է։ Տիկին Անահիտ, տես ով է եկել։ Եկեք ողջունեք ձեր որդուն։ Տիկին Անահիտը հայտնվեց խոհանոցից, ձեռքերը սրբիչով չորացնելով։ Արմենին տեսնելուն պես դեմքը լուսավորվեց անկեղծ ժպիտով, օրվա առաջինը։ Կարևոր չէր, թե ինչի միջով էր անցնում, որդուն տեսնելը միշտ ուրախության կայծ էր բերում նրա հոգնած սրտին։ Արմեն, որդիս։ Ինչ լավ է քեզ տեսնել։ Նա գրկեց մորը, բայց դա արագ ցրված գրկախառնություն էր, այնպիսին, որն անում են սոցիալական պարտականությունից ելնելով, ոչ թե իրական ջերմությամբ։ Տիկին Անահիտը զգաց տարբերությունը։ Ժամանակ կար, երբ որդու գրկախառնություններն ավելի երկար էին տում, երբ նա հարցնում էր, թե ինչպես է, երբ իսկապես հետաքրքրվում էր պատասխանով։ Ինչպե՞ս եք, մամ։ Լավ, որդիս։ Աշխատում եմ, որ ամեն ինչ գեղեցիկ լինի քո հյուրերի համար։ Ինչ հյուրեր, հարցրեց նա, նայելով Լիլիթին։ Սիրելիս, ես քեզ ասել էի։ Ակումբի ընկերուհի։ Ներս այսօր կեսօրին այստեղ թեյ են խմելու։ Նրանք կարևոր մարդիկ են, գիտես։ Պետք է լավ տպավորություն թողնենք։ Ճիշտ է։ Լրիվ մոռացել էի։ Լիլիթը թանցուկ արեց Արմենին, նրան տանելով դեպի հյուրասենյակ այն բնականությամբ, որով միշտ ստանում էր իր ուզածը։ Դու շատ ես աշխատում, սիրելիս։ Դրա համար էլ մոռանում ես բաները։ Բայց մի անհանգստացիր, ամեն ինչ վերահսկողության տակ է։ Մայրդ ու Նարինեն ամեն ինչ անթերի են դարձնում։ Ճաշի ընթացքում տիկին Անահիտը լուր կերավ խոհանոցում, ինչպես Լիլիթն էր առաջարկել, որ ավելի տեղին է։ Ի վերջո հյուրերը կարող էին ցանկացած պահի գալ, տարօրինակ կլիներ նրան սեղանի շուրջ նստած գտնել, կարծես նա ընտանիքի անդամ լիներ։ Արմենը նույնիսկ չհարցրեց մոր բացակայության մասին։
Նա զբաղված էր Լիլիթին լսելով, ով խոսում էր տան վերանորոգման ծրագրերի, Եվրոպա կատարելիք ուղղորության, նոր մեքենայի մասին, որը տեսել էր ավտոսրահում։ Ճաշից հետո Արմենը փակվեց իր աշխատասենյակում, մի քանի հրատապ գործեր լուծելու։ Տիկին Անահիտը վերադարձավ աշխատանքի, պատրաստելով հյուրասենյակը հյուրերին ընդունելու համար։ Երրորդ անգամ դասավորեց բարձերը, նորից մաքրեց սուրճի սեղանը, ուղղեց ծաղիկները, որոնք Լիլիթը գնել էր թաղամասի ամենաթանկ ծաղկի խանութից։ Ժամը 3-ին հյուրերը սկսեցին գալ։ Նրանք 4 էլեգանտ կանայք էին, բոլորը Լիլիթի ընկերուհիները ակումբից, որտեղ նա թենիս էր խաղում, մասնակցում սոցիալական միջոցառումներին։ Նրանք հագել էին բրենդային հագուստ, պայուսակներ, որոնք ավելի թանկ արժեին, քան տիկին Անահիտը 1 տարում էր վաստակում, երբ դեռ աշխատում էր, խոսում էին այն ձական երանյան առոգանությամբ, որը հնչում էր կեղծ ու արհեստական։ Լիլիթը նրանց ընդունեց ջերմեռանդությամբ, օդային համբույրներով, հաճոյախոսություններով մազերի, կոշիկների, զարդերի մասին։ Հետո նրանց ուղեկցեց դեպի հյուրասենյակ, որտեղ ամեն ինչ պատրաստ էր՝ տորթեր, թխվածքներ, խորտիկներ, ներմուծված թեյ, մատուցված չինական ճենապակյա բաժակներով։ Տիկին Անահիտին հրահանգվել էր մատուցել թեյը, շրջել հյուրերի միջ, առաջարկելով քաղցրավենիք, հավաքել դատարկ բաժակները։ Լիլիթը նրան անփութորեն ներկայացրեց. «Սա Արմենի մայրն է։ Նա մեզ հետ է ապրում, երբ մենա կմնաց, խեղճը»։ Տոնը կարեկցական էր, բայց խոսքերի մեջ կար ավելին, մի նուրբ ակնարկ, որն ընկերուհիներն անմիջապես որսացին։ «Ինչքան մեծահոգի եք, որ հոգ եք տանում նրա մասին», մեկնաբանեց կանանցից մեկը, Սեդա անունով բաց գույնի աչքերով թխահեր կինը։ «Դա նվազագույնն է, որ կարող ենք անել», պատասխանեց Լիլիթը ժպիտով։ «Արմենը շատ կապված է մոր հետ, գիտեք թե ինչպես է։ Եվ ես չէի կարող նրան զրկել այդ հարմարավետությունից։ Նույնիսկ եթե երբեմն դա հոգնեցուցիչ է»։ «Հոգնեցուցի՞չ», հարցրեց մյուսը, Արիկ անունով պլատինե շիկահերը։ Լիլիթը իջեցրեց ձայնի տոնը, կարծես մտերիմ գաղտնիք լիներ կիսում։ «Դե, գիտեք, թե ինչպես է տարեց մարդկանց հետ։ Երբեմն մի փոքր շփոթվում են, բաներ են մոռանում, պատմություններ հորինում։ Համբերություն է պետք»։ Տիկին Անահիտը, որն այդ պահին բաժակ էր վերցնում, ծացրեց, թե չի լսել։ Բայց ամեն խոսք դաշույնի հարված էր։ Լիլիթը կասկածի սերմեր էր ցանում, կառուցում էր մի պատմություն, որտեղ ինքը, սկեսուրը, դժվար տանելի բեռ էր։ «Դու օրինակ ես, Լիլիթ», ասաց Սեդան։ «Ոչ բոլորը կունենային այդ համբերութ»։ «Յունը»։ «Դա մարտահրավեր է», խոստովանեց Լիլիթը։ «Բայց դա անում եմ իմ ամուսնու հանդեպ ունեցած սիրուց»։ Կանայք շարունակեցին խոսել այլ թեմաներից՝ թենիսի փառատոներ, ճանապարհորդություններ, բամբասանքներ, ընդհանուր ծանոթների մասին։ Տիկին Անահիտը շրջում էր նրանց միջ ստվերի պես, անտեսանելի, բացառությամբ այն դեպքերի, երբ նրանց ավելի շատ թեյ կամ տորթի մեկ այլ կտոր էր պետք։ Ոչ ոք նրան ուղղակիորեն չէր դիմում։ Ոչ ոք հարցեր չէր տալիս նրա կյանքի, հետաքրքրությունների, կարծիքների մասին։ Կարծես նա գոյություն չուներ որպես անձ, այլ միայն որպես գործառույթ, մի ծառա, որը հարգանքի արժանի չէր։ Երբ հյուրերը վերջապես գնացին, արդեն երեկոյան ժամը 7-ն էր մոտենում։ Տիկին Անահիտը հյուծված էր։ Մեջքի ցավն ուժեղացել էր այն աստիճան, որ գրեթե անտանելի էր։ Բայց դեռ կար լվանալու սպասք, կարգի բերելու հյուրասենյակը, կազմակերպելու խոհանոցը։ Նարինեն փորձեց օգնել, բայց Լիլիթը միջամտեց։ «Նարինե, կարող ես գնալ։ Քո աշխատանքային ժամն ավարտվել է։ Տիկին Անահիտը կարող է մենակ ավարտել»։ «Բայց, տիկին Լիլիթ, դեռ շատ բան կա»։ «Նարինե, երբ ես ասում եմ, որ կարող ես գնալ, նշանակում է կարող ես գնալ։ Թե նախընտրում ես արտաժամյա աշխատել, առանց դրա համար վարձատրվելու»։ «Ոչ, տիկին»։ «Ուրեմն գնա»։ Նարինեն ներողամիտ հայացք նետեց տիկին Անահիտին, նախքան իր պայուսակը վերցնելն ու հետի դռնով դուրս գալը։ Նրանք մնացին մենակ, սկեսուրն ու հարսը, այդ մեծ ու լուռ տանը։ «Տիկին Անահիտ, երբ այստեղ ավարտեք, ուզում եմ, որ մաքրեք նախոհանոցը։ Եվ ամեն ինչ կոկիկ թողեք վաղվա նախաճաշի համար։ Չեմ ուզում արթնանալ ու անկարգություն տեսնել։ Լիլիթ, խնդրում եմ, ես շատ հոգնած եմ։ Մի՞թե չի կարելի մինչ վաղը սպասել։ Մինչ վաղը սպասել։ Իսկ ով է նախաճաշ պատրաստելու։ Ես։ Դուք կարծում եք, թե ես վաղ եմ արթնացել դա անելու համար։ Դուք այստեղ ձրի եք ապրում, տիկին Անահիտ։
Ձրի։ Նվազագույնը, որ կարող եք անել, տան գործերին օգնելն է։ Ես գիտեմ, որ այստեղ ձրի եմ ապրում, Լիլիթ։ Եվ երախտապարտ եմ դրա համար։ Բայց ես այլս երիտասարդ չեմ դիմանում այդքան շատ աշխատելուն։ Լիլիթը երկու քայլ արեց դեպի տիկին Անահիտը, դեմքը վերածվել էր սառնության դիմակի։ Գիտեք, որն է խնդիրը, տիկին Անահիտ։ Այն, որ դուք սովորել եք, որ Արմենը ձեզ փայփայի։ Սովորել եք մտածել, որ կարող եք ծուլանալ, բոլորը ձեզ կխղճան։ Բայց ես չեմ խղճում։ Ես չեմ հավատում մեջքի ցավի այդ պատմությանը։ Կարծում եմ, դա ընդամենը արդարացում է չաշխատելու համար։ Արդարացում չէ, Լիլիթ։ Երդվում եմ քեզ, որ հերիք է։ Այլս արդարացումներ լսել չեմ ուզում։ Ավարտեք աշխատանքը, թե չէ մենք լուրջ խոսակցություն կունենանք Արմենի հետ ձեր ապագայի մասին այս տանը։ Լիլիթը դուրս եկավ խոհանոցից, տիկին Անահիտին մենակ թողնելով արցունքների հետ, որոնք վերջապես կարողացան դուրս գալ։ Նա լուռ լաց էր լինում, հենված լվացարանին, փորձելով ուժ հավաքել, ավարտելու այն, ինչ պետք էր արվեր։ Ձեռքերը դողում էին, երբ վերցրեց սպունգը, սկսեց լվանալ սպասքը։ Ամեն շարժում տանջանք էր, ամեն մաքուր ափսե, փոքրիկ հաղթանակ այն ցավի դեմ, որը նրան սպառում էր։ Գրեթե գիշերվա 10 էր, երբ վերջապես ավարտեց։ Խոհանոցն անթերի էր, փայլում էր առաստաղի սառը լույսի տակ։ Տիկին Անահիտը շուրջը նայեց, զգալով հպարտության հուսահատության խառնուրդ։ Հպարտություն, որովհետև կարողացել էր ավարտել, չնայած ամեն ինչին։ Հուսահատություն, որովհետև գիտեր, որ վաղը նույնը կլինի, մյուս օրն էլ, այդպես շարունակ, մինչ իր մարմինը դիմանա։ Նա քարշ տալով գնաց դեպի տան հետնամասի սենյակ, ամեն քայլը հսկայական ջանք։ Միջանցքով անցնելիս լույս տեսավ Արմենի Լիլիթի սենյակո։ Լսեց ծիծաղ, ցածր խոսակցություններ, մի զույգի մտերմություն, որոնք միայնակ պահեր էին կիսում։ Մի ուրիշ տեսակի ցավ զգաց, մի ցավ, որը ֆիզիկական չէր, այլ հուզական։ Որդին այնտեղ էր, այդքան մոտ մի նույն ժամանակ այդքան հեռու։ Նա գաղափար չուներ, թե ինչ էր կատարվում իր սեփական հարկի տակ։ Թե գիտեր, նախընտրում էր չտեսնել։ Սենյակում տիկին Անահիտը պառկեց մահճակալին, նույնիսկ չփոխվելով։ Չափազանց հոգնած էր, չափազանց ցավոտ։ Փակեց աչքերը, փորձեց քնել, բայց քունը չէր տանում։ Միտքը շարունակում էր ակտիվ մնալ, վերհիշելով օրվա յուրաքանչյուր նվաստացում, յուրաքանչյուր դաժան խոսք, յուրաքանչյուր արամարական հայացք։ Հիշեց մի ուրիշ ժամանակ, երբ երիտասարդ էր ու երազանքներով լի, երբ առաջին անգամ Արմենին, նորածնին, գրկեց ինքն իրեն խոստացավ, որ կլինի աշխարհի լավագույն մայրը։ Որտեղ էր ամեն ինչ սխալ գնացել։ Որ պահին էր նա դարձել անտեսանելի սեփական որդու աչքերում։ Արցունքները վերադարձան, թրջելով հին ու բարակ բարձը, որ Լիլիթն էր ընտրել իր համար։ Տիկին Անահիտը լացեց, մինչ այլս արցունք չուներ, մինչ հոգնածուտ։ Յունը վերջապես հաղթեց, քունը եկավ որպես ժամանակավոր թեթացում։ Բայց նույնիսկ քնած ժամանակ գիտեր, որ վաղը մղձավանջը կվերսկսվի։ Եվ մյուս օրը։ Եվ հաջորդ օրը։ Մինչ ինչ-որ բան փոխվեր, կամ մինչ նա պարզապես այլս չդիմանար։ Հաջորդող շաբաթները դանդաղ անխուսափելի վայրէջքի պես էին դեպի ավելի ու ավելի խորը անդունդ։ Տիկին Անահիտն ամեն օր արթնանում էր կրծքում նույն ծանրության զգացումով, այն կանխազգացող տագնապով, որը գիտի, որ տառապանքը սպասում է հենց այնտեղ սենյակի դռան մյուս կողմում։ Եվ Լիլիթը հիասթափեցնում չէր։ Ամեն անցնող օրվա հետ պահանջներն ավելանում էին, նվաստացումներն ավելի նուրբ ու բարդ էին դառնում, դաժանությունը ստանում էր նորմալության երանգներ։ Մի շաբաթ առավոտ Արմենը սովորականից շուտ արթնացավ։ Հազվադեպ էր, որ նա հանգստյան օրերին տանն էր լինում, սովորաբար գրասենյակում պարտավորություններ ուներ կամ գործնական ընթրիքներ, որոնք ձգվում էին մինչ ուշ գիշեր։ Բայց այդ օրը որոշեց ավելի շատ ժամանակ անցկացնել տանը, գուցե անգիտակցական փորձով վերականգնելու կապը մի բանի հետ, որի կորստի մասին նույնիսկ չգիտեր։ Տիկին Անահիտը խոհանոցում սուրճ էր պատրաստում, երբ նա հայտնվեց, դեռ գիշերազգեստով, մազերը խառնված, ինչպես նոր արթնացած մարդու մոտ։ Բարի լույս, մամ։ Բարի լույս, որդիս։ Լավ քնեցիր։ Քնեցի։ Իսկ դուք։ Հարցը սովորական էր, տրված առանց իսկապես անկեղծ պատասխան ակնկալելու։ Բայց Արմենի ձայնի մեջ կար մի բան, մի փափկություն, որը տիկին Անահիտը ամիսներով չէր լսել, դա ստիպեց նրան տատանվել պատասխանելուց առաջ։
Այո, քնեցի, որդիս։ Սուտը բնական դուրս եկավ։ Չէր կարող ասել, որ գիշերներն արթուն էր անցկացնում, որ մեջքն այնքան էր ցավում, որ անհնար էր հարմար դիրք գտնել, որ ապագայի մասին մտքերը նրան արթուն էին պահում մինչ լուսաբաց։ Չէր կարող այդ բեռը դնել որդու ուսերին։ Նա արդեն այնքան հոգսեր ուներ, այնքան պարտականություններ։ Արմենը սուրճ լցրեց, նստեց խոհանոցի սեղանի շուրջ, ինչը երկար ժամանակ չէր արել։ Սովորաբար սուրճը շտապով էր խմում ոտքի վրա, մինչ ստուգում էր էլեկտրոնային նամակները հեռախոսով։ Մամ, ուզում էի ձեզ հետ մի բանի մասին խոսել։ Տիկին Անահիտի սիրտը թրթռաց։ Մի թե նկատել էր։ Մի թե վերջապես կխոստովաներ, թե ինչ է կատարվում։ Իհարկե, որդիս։ Ինչ է պատահել։ Բանն այն է, որ Լիլիթը տանը խնջույք է կազմակերպում։ Մեծ բան, գիտեք։ Ամուսնության 5 տարին նշելու համար։ 100-ից ավելի հյուր կլինի։ Տիկին Անահիտը զգաց, թե ինչպես սկզբնական խանդավառությունը մարեց։ Նա իր մասին չէր ուզում խոսել։ Երբեք։ Ինչ հրաշալի է, որդիս։ Արդեն 5 տարի։ Այո։ Ժամանակը արագ անցավ։ Եվ Լիլիթը շատ ոգորված է։ Միջոցառումների կազմակերպման ընկերություն է վարձել, ֆուրշետ կլինի, ձավորում, ամեն ինչ շատ էլեգանտ։ Տունը գեղեցիկ կլինի։ Անշուշտ կլինի, մրմնջաց տիկին Անահիտը։ Ուղղակի։ Արմենը տատանվեց, փնտրելով ճիշտ բառերը։ Լիլիթը մի քիչ անհանգստանում է որոշ մանրուքների համար։ Նա պերֆեկցիոնիստ է, գիտեք, թե ինչպես է։ Եվ քանի որ այդքան կարևոր մարդիկ են գալու, նա ուզում է, որ ամեն ինչ կատարյալ լինի։ Հասկանում եմ։ Նա առաջարկեց, որ գուցե դուք կարողանաք այդ հանգստյան օրերն ուրիշ տեղ անցկացնել։ Ոչ թե որ դուք ցանկալի չեք, իհարկե։ Բայց պարզապես այդքան մարդկանց, այդքան շարժման մեջ դա կարող է հոգնեցուցիչ լինել ձեզ համար։ Եվ Լիլիթին բոլոր սենյակները պետք կլինեն, դրսից եկող որոշ հարազատներին տեղավորելու համար։ Հաջորդած լռությունը ծանր էր։ Տիկին Անահիտը նայեց որդուն, փորձելով նրա աչքերում գտնել որևէ նշան, որ նա հասկանում է իր ասածի անհեթեթությունը։ Նա ապրում էր այդ տանը։ Դա նա իր տունն էր։ Բայց նրան դուրս էին անում, թեկուզ ժամանակավորապես, որովհետև նրա ներկայությունն անհարմար էր։ Որ գնայի, Արմեն։ Դուք կարող էիք հանգստյան օրերն անցկացնել հյուրանոցում։ Ես կվճարեմ, իհարկե։ Լավ, հարմարավետ տեղ։ Կարող է նույնիսկ հաճելի փորձ լինել։ Դուք երբեք հյուրանոցներում չեք մնում, կարող եք օգտվել առիթից, հանգստանալու։ Մենակ հյուրանոցի սենյակում, մինչ դուք այստեղ խնջույք եք անում։ Դա եք ինձ ասում։ Արմենն առաջին անգամ անհարմար զգաց։ Մամ, այդպես չէ։ Ուղղակի գործերն հեշտացնելու համար է։ Լիլիթը։ Միշտ Լիլիթը, ընդհատեց տիկին Անահիտը, հանկարծակի քաջության կայծը բորբոքելով նրա խոսքերը։ Ամեն ինչ միշտ Լիլիթի համար հեշտացնելու համար է։ Իսկ ես։ Երբ է որևէ մեկն այս տանը մտածում իմ համար հեշտացնելու մասին։ Մամ, խնդրում եմ, մի չափազանցրեք։ Լիլիթը շատ լավ հոգ է տանում ձեզ համար։ Նա միշտ անհանգստանում է ձեր բարեկեցության համար։ Տիկին Անահիտը բացեց բերանը պատասխանելու, վերջապես ամեն ինչ պատմելու, բացահայտելու յուրաքանչյուր նվաստացում, յուրաքանչյուր դաժան խոսք, անտեսված ցավի յուրաքանչյուր օր։ Բայց այդ պահին Լիլիթը մտավ խոհանոց, գեղեցիկ ու բուրավետ, մի ժպիտով, որը լուսավորում էր սենյակը։ Բարի լույս, սիրելիներս։ Ինչ ուրախություն է ձեզ երկուսիդ միասին սուրճ խմելիս տեսնել։ Այնքան հազվադեպ ենք ունենում այսպիսի ընտանեկան պահեր։ Նա համբուրեց Արմենի ճակատը, հետո շրջվեց դեպի տիկին Անահիտը, կեղծ անհանգստության արտահայտությամբ։ Տիկին Անահիտ, հուսով եմ, այսօր լավ եք զգում։ Նկատեցի, որ երեկ մի փոքր գունատ էիք։ Լավ չեք սնվում։ Լավ եմ, Լիլիթ։ Ինչ լավ է։ Արմեն, սիրելիս, արդեն խոսել։ Ես մորդ հետ խնջույքի մասին։ Այո, խոսել եմ։ Եվ ինչ, տիկին Անահիտ։ Ինչ կարծիքի եք հյուրանոցի գաղափարի մասին։ Մի շատ լավն եմ ընտրել այստեղի մոտակայքում, շատ հարմարավետ։ Ձեզ դուր կգա։ Ես չեմ ուզում հյուրանոց գնալ, Լիլիթ։
Լիլիթի ժպիտը մի ակնթարթ տատանվեց, նախքան վերականգնվելը։ Չեք ուզում։ Բայց կարծում էի, ձեզ դուր կգար։ Դա գեղեցիկ վայր է, սենյակների սպասարկումով, կաբելային հեռուստատեսությամբ, այն ամենով, ինչ ձեզ պետք է։ Ես ուզում եմ մնալ իմ տանը։ Ձեր տանը, կրկնեց Լիլիթը, այդ հարցի մեջ թույն կար։ Տիկին Անահիտ, սա Արմենի տունն է։ Իր տունը։ Եվ նա փորձում է քաղաքավարի կերպով լուծում գտնել, որպեսզի բոլորը հարմարավետ լինեն խնջույքի ընթացքում։ Դուք եսասեր եք։ Լիլիթ, միջամտեց Արմենը, անհարմար զգալով խոսակցության ընթացքից։ Այդպես պետք չէ։ Մամ, եթե դուք իսկապես չեք ուզում հյուրանոց գնալ, կարող ենք ուրիշ բան մտածել։ Իհարկե կարող ենք, արագ ասաց Լիլիթը, փոխելով ռազմավարությունը։ Դուք կարող եք մնալ հետի փոքրիկ սենյակում։ Բայց հասկացեք, որ շատ աղմուկ, շատ շարժ կլինի։ Եվ չեք կարողանա շրջել տանը խնջույքի ընթացքում։ Դա անհարմար կլինի բոլորի համար։ Անհարմար, կրկնեց տիկին Անահիտը, զգալով, որ արցունքները սպառնում են հոսել։ Դե, այո։ Հյուրերը կարևոր, ազդեցիկ մարդիկ են։ Գործարարներ, դատավորներ, քաղաքական գործիչներ։ Նրանք կակնկալեն տեսնել կազմակերպված տուն, կայացած ընտանիքով։ Տեղին չէր լինի, որ դուք հայտնվեիք խնջույքի մեջ, կարծես։ Լիլիթը նախադասությունը կիսատ թողեց, թույլ տալով, որ տիկին Անահիտը մտովի լրացնի ամենավատ հնարավորություններով։ Կարծես ինչ լինեի, Լիլիթ։ Ամոթ։ Խնդիր։ Ոչ ոք դա չասաց, մամ, միջամտեց Արմենը, ակնհայտորեն ցանկանալով ավարտել վեճը։ Տեսեք, դուք արեք այն, ինչ ուզում եք։ Մնացեք, գնացեք, ինչ որոշեք, լավ է։ Դրա համար չենք վիճելու։ Բայց չարիքն արդեն արված էր։ Հաղորդագրությունը հասցվել էր բյուրեղյա պարզությամբ։ Տիկին Անահիտը անհարմարություն էր, անցանկալի ներկայություն, որին պետք էր թաքցնել, երբ կարևոր մարդիկ էին այցելում։ Օրվա մնացած մասը լարված անցավ։ Տիկին Անահիտը թաքնվեց սենյակում, պատճառաբանելով գլխացավ։ Դա լիովին սուտ չէր։ Գլուխը բաբախում էր այնպես, որ դժվար էր որևէ այլ բանի մասին մտածել։ Նա պառկած էր մահճակալին, նայելով սպիտակ ու ճաքճքած առաստաղին, մտածելով, թե ինչպես էր իր կյանքն այդքան փոքրացել, այդքան անիմաստ դարձել։ Հաջորդ շաբաթ խնջույքի նախապատրաստությունները սկսեցին տիրել տանը։ Լիլիթը վարձեց պրոֆեսիոնալ մաքրման թիմ, որը ամեն սենյակ գլխիվայր շուռ տվեց։ Կահույքը տեղաշարժվեց, Որքերը գոլորշիով մաքրվեցին, ջահերը փայլեցվեցին մինչ փայլելը։ Տունը վերածվեց բեմի, արհեստական կատարելության դեկորացիայի։ Այս ամբողջ գործընթացի ընթացքում տիկին Անահիտին հրահանգվեց մնալ իր սենյակում կամ խոհանոցում, մասնագետների ճանապարհից հեռու։ Լիլիթը չէր ուզում, որ նա շփոթեցնի մաքրման թիմին կամ, ավելի վատ, փորձի օգնել արդյունքում խանգարի։ Նարինեն ամեն ինչ դիտում էր աճող վրդովմունքով։ Մի պահ, երբ կարողացավ մենակ մնալ տիկին Անահիտի հետ, նա բացահայտեց իր զգացմունքները։ Սա ճիշտ չէ, տիկին Անահիտ։ Դուք չեք կարող թույլ տալ, որ այս կինը ձեզ հետ այդպես վարվի։ Ինչ կարող եմ անել, Նարինե։ Որ գնայի։ Դուք իրավունքներ ունեք։ Դուք տան տիրոջ մայրն եք։ Պետք է խոսեք բժիշկ Արմենի հետ, պատմեք ամեն ինչ, ինչ կատարվում է։ Իսկ եթե նա չհավատա։ Իսկ եթե նա նրա կողմը բռնի։ Հնարավորությունը չափազանց սարսափելի էր պատկերացնելու համար։ Արմենն այն ամենն էր, ինչ տիկին Անահիտն ուներ աշխարհում։ Եթե նա մերժեր նրան, եթե ընտրեր Լիլիթին իր փոխարեն, ինչ կմնար։ Լիովին դատարկ կյանք, առանց նպատակի, առանց սիրո, նենց ընտանիքի։ Նարինեն հոգոց հանեց, հասկանալով երկընտրանքը։ Ես ուշադիր կլինեմ։ Եվ եթե որևէ բանի համար իմ կարիքը լինի, կարող եք ինձ վրա հույս դնել։ Կարևոր չէ, թե այդ կինն ինչ կասի։ Շնորհակալ եմ, աղջիկս։ Դու չափազանց լավն ես ինձ համար։ Բայց Նարինեի բարությունը Լիլիթի աչքից չվրիպեց։ Հաջորդ օրերին նա սկսեց իրավիճակներ ստեղծել, որոնք խարխլում էին սպասուհու տարեց կնոջ միջ վստահությունը։ Մի կեսօր Լիլիթը Նարինեին կանչեց հյուրասենյակ, որտեղ նա էլեգանտ նստած էր սպիտակ կաշվե բազմոցին, թերթելով դեկորի ամսագիր։ Նարինե, մենք պետք է խոսենք։ Այո, տիկին Լիլիթ։ Նկատել եմ, որ դու շատ ժամանակ ես անցկացնում տիկին Անահիտի հետ խոսելով։
Գիտեմ, որ դա քո կողմից քաղաքավարություն է, բայց անհանգստանում եմ, որ դա խանգարում է քո աշխատանքին։ Ես միշտ ավարտում եմ իմ աշխատանքը, տիկին Լիլիթ։ Դուք նախկինում երբեք չեք բողոքել։ Ոչ, ոչ։ Դա բողոք չէ։ Ուղղակի դիտարկում է։ Բանն այն է, որ տես, տիկին Անահիտը երբեմն շփոթվում է։ Նա նուրբ տարիքում է, ես նկատել եմ, որ նա բաներ է հորինում։ Բաներ է հորինում։ Այո։ Պատմություններ, իրավիճակներ, որոնք երբեք տեղի չեն ունեցել։ Դա նորմալ է տարեց մարդկանց մոտ, գիտես։ Եվ ես չէի ուզենա, որ նա տարօրինակ մտքեր դնի քո գլխում կամ քեզ ներքաշի խնդիրների մեջ, որոնք գոյություն չունեն։ Նարինեն կուլ տվեց, հիանալի հասկանալով, թե Լիլիթն ինչ էր անում։ Նա կանխարգելիչ պատմություն էր կառուցում, կասկածներ սերմանում, եթե տիկին Անահիտը փորձեր բացահայտել բռնությունները։ Հասկանում եմ, տիկին Լիլիթ։ Հիանալի է։ Եվ մի բան էլ։ Իմ զարդերից մի քանիսը կորել են։ Ոչ շատ արժեքավոր բաներ, բայց իրեր են, որոնք ինձ համար թանկ են։ Դու տարօրինակ բան չես տեսել շուրջդ։ Ոչ, տիկին։ Ոչինչ չեմ տեսել։ Բանն այն է, որ տիկին Անահիտը երբեմն առանց նկատելու բաներ է վերցնում։ Դա նրա մեղքը չէ, տարիքն է։ Բայց եթե որևէ բան նկատես, անմիջապես ինձ տեղյակ պահիր, լավ։ Լավ։ Նարինեն սենյակից դուրս եկավ սեղմված սրտով։ Նա հստակ գիտեր, թե Լիլիթն ինչ էր անում, անվստահության սերմ էր ցանում, հող էր նախապատրաստում, տիկին Անահիտին մեղադրելու մի բանում, որը նա չէր արել։ Եվ կասկածը հաստատվեց 2 օր անց։ Լիլիթը սկսեց բղավել գլխավոր ննջասենյակից, կանչելով Արմենին Նարինեին։ Կորել է։ Իմ ադամանդե ապարանջանը կորել է։ Ես այստեղ էի թողել զարդասեղանին, հիմա այն այստեղ չէ։ Արմենը վազելով եկավ, անհանգստացած։ Համոզված ես, որ այնտեղ ես թողել։ Բացարձակ։ 3 գիշեր այստեղ էր, ես հիանալի հիշում եմ։ Ինչ որ մեկը վերցրել է։ Ով կմտներ մեր սենյակ, ինչ որ բան գողանալու։ Լիլիթը դրամատիկ դադար տվեց, կարծես դժկամությամբ էր ասելու այն, ինչ պատրաստվում էր առաջարկել։ Արմեն, ես չէի ուզենա այս հնարավորությունը բարձրացնել, բայց մայրդ վերջերս շատ տարօրինակ է։ Մոռացկոտ, շփոթված։ Եվ նա մուտք ունի տան բոլոր սենյակներ։ Դու ակնարկում ես, որ մայրս է գողացել քո ապարանջանը։ Չի գողացել։ Վերցրել է առանց նկատելու։ Դա տարբեր է։ Հիշողության խնդիրներ ունեցող մարդիկ երբեմն դա անում են։ Վերցնում են իրեր, առանց գիտակցելու, թե ինչ են անում։ Դա անհեթեթություն է։ Այնպես։ Ապա ինչպես ես բացատրում ապարանջանի անհետացումը։ Արմենը պատասխան չուներ։ Կասկածի սերմը ցանվել էր։ Նույնիսկ եթե չէր ուզում հավատալ, հնարավորությունն այժմ գոյություն ուներ նրա մտքում։ Ես կփնտրեմ, ասաց նա վերջապես։ Պետք է որ այստեղ ինչ-որ տեղ լինի։ Գուցե դու ես պահել ու մոռացել։ Ես երբեք չեմ մոռանում, թե որտեղ եմ պահում իմ զարդերը, Արմեն։ Երբեք։ Այդ կեսօրին Արմենը զգուշորեն խնդրեց մորը ուղեկցել իրեն նրա սենյակ։ Տիկին Անահիտն անմիջապես նկատեց, որ ինչ-որ բան այն չէ նրա ձայնի տոնից, դեմքի փակ արտահայտությունից։ Մամ, ես պետք է ձեզ մի հարց տամ, ուզում եմ, որ անկեղծ լինեք ինձ հետ։ Ինչ է պատահել, որդիս։ Լիլիթի ադամանդե ապարանջանը կորել է։ Դուք այդ ապարանջանը տեսել եք այստեղ։ Գուցե առանց մտադրության վերցրել եք, ինչ-որ ապահով տեղում պահելու։ Տիկին Անահիտը զգաց, թե ինչպես աշխարհը փլուզվեց։ Իր սեփական որդին կանգնած էր իր առջ, ակնարկելով, որ նա ինչ-որ բան է գողացել։ Արմեն, ես ոչ մի ապարանջան չեմ վերցրել։ Ինչպես կարող ես այդպիսի բան մտածել։ Ես չեմ մեղադրում, մամ։ Ուղղակի փորձում եմ հասկանալ, թե ինչ է պատահել։ Լիլիթն իրավացի է, որ վրդովված է, այդ ապարանջանը շատ փող արժե։ Դու կարծում ես, որ ես ձեզնից կգողանայի։ Իմ սեփական ընտանիքից։ Ոչ ոք չի ասում գողանալ, մամ։ Բայց երբեմն տարեց մարդիկ շփոթվում են, առանց նկատելու բաներ են վերցնում։ Ես շփոթված չեմ, Արմեն։ Ես չեմ վերցրել այդ անիծյալ ապարանջանը։
Տիկին Անահիտի ձայնը սպասվածից բարձր դուրս եկավ, լի մի ցավով, որը շատ ավելին էր, քան այդ կոնկրետ մեղադրանքը։ Դա ամիսների նվաստացումների, անհարգալից վերաբերմունքի, անտեսանելիության կուտակված ցավն էր։ Արմենը հետ քաշվեց, զարմացած արձագանքից։ Լավ, մամ։ Եթե դուք ասում եք, որ չեք վերցրել, ես հավատում եմ։ Բայց դեմ չեք, որ ես մի հայացք գցեմ ձեր սենյակ, ուղղակի որպեսի համոզվենք։ Առաջ գնա։ Փնտրիր որքան ուզում ես։ Արմենը սկսեց զգուշորեն խուզարկել սենյակը, բացելով դարակները, նայելով պահարանի մեջ, ստուգելով մահճակալի տակ։ Եվ հետո, տիկին Անահիտի սարսափի համար, նա ինչ-որ բան գտավ։ Ադամանդե ապարանջանը թաքցված էր հին կոշիկի տուփի մեջ, որը գտնվում էր պահարանի խորքում։ Հաջորդած լռությունը խլացուցիչ էր։ Արմենը պահում էր ապարանջանը ձեռքում, նայելով զարթից մորը, փորձելով ընկալել, թե ինչ էր նոր տեղի ունեցել։ Ես կարող եմ բացատրել, սկսեց տիկին Անահիտը, բայց բառերը խեղդվեցին կոկորդում։ Ինչպես կարող էր բացատրել։ Նա չէր դրել ապարանջանն այնտեղ։ Երբեք կյանքում այդ ապարանջանը չէր տեսել։ Բայց ով կհավատար նրան։ Մամ, սա ի՞նչ է։ Ես չգիտեմ, Արմեն։ Երդվում եմ, որ ես չեմ դրել դա այնտեղ։ Բայց դա ձեր պահարանում էր։ Ինչպես է այնտեղ հայտնվել, եթե դուք չեք դրել։ Տիկին Անահիտը պատասխան չուներ։ Եվ այդ պահին, երբ նայում էր որդու դեմքի հիասթափության շփոթության արտահայտությանը, հասկացավ Լիլիթի պատրաստած թակարդի ողջ չափը։ Դա կատարյալ ծրագիր էր։ Եթե նա մեղադրեր Հարսին, դա կթվար որպես բռնված մարդու հուսահատ արդարացում։ Եթե լուռ մնար, կհամարվեր մեղավոր։ Ելք չկար։ Լիլիթը հայտնվեց սենյակի դռան մոտ, կարծես ինչ-որ անտեսանելի ազդանշանով կանչված լիներ։ Գտար, հարցրեց նա, նրա ձայնում վատ քողարկված հաղթանակ կար։ Արմենը ցույց տվեց ապարանջանը։ Այստեղ էր։ Մորս պահարանում։ Լիլիթը ձեռքը տարավ կրծքին, զարմանքի տխրության թատերական ժեստով։ Օ, տիկին Անահիտ։ Ինչու այդպես արեցիք։ Եթե որե զարդ էիք ուզում, ուղղակի խնդրեիք։ Ես ձեզ մի զարդ կտայի։ Ես չեմ վերցրել այդ ապարանջանը, Լիլիթ։ Եվ դու դա շատ լավ գիտես։ Երկու կանայք իրար նայեցին։ Մի պահ Լիլիթի դիմակը սահեց, բացահայտելով տակի մաքուր դաժանությունը։ Բայց դա ընդամենը մի ակնթարթ էր։ Շուտով հասկացող ժպիտը վերադարձավ։ Արմեն, կարծում եմ, մայրդ մասնագիտական օգնության կարիք ունի։ Այս տեսակի վարքագիծը նորմալ չէ։ Նա մասնագիտական օգնության կարիք չունի, ասաց Արմենը, բայց ձայնը անվստահ էր։ Պետք է որ թյուրիմացություն լինի։ Թյուրիմացություն։ Ապարանջանը թաքցված էր նրա պահարանում։ Եթե սխալմունք լիներ, այն կլիներ մահճակալի վրա, տեսանելի տեղում։ Բայց այն թաքցված էր։ Սա ցույց է տալիս մտադրություն։ Արմենը ձեռքը տարավ մազերի միջով, մի ժեստ, որն անում էր, երբ լարված էր, չգիտեր, թե ինչպես վարվել իրավիճակի հետ։ Եկեք սա թողնենք։ Ապարանջանը գտնվեց, ամեն ինչ կարգին է։ Բայց Լիլիթը պատրաստ չէր թողնել։ Կարգին չէ, Արմեն։ Մայրդ մասնագիտացված խնամքի կարիք ունի։ Մի վայր, որտեղ կարող են նրան անհրաժեշտ ուշադրությունը ցուցաբերել, որտեղ կհսկեն նրա գործողությունները, այս տեսակի իրավիճակներից խուսափելու համար։ Դու ծերանոցի մասին ես խոսում։ Ես խոսում եմ մի վայրի մասին, որտեղ նա կար։ Ող է ապրել արժանապատվությամբ, անվտանգությամբ։ Եվ որտեղ մենք կարող ենք վերադարձնել մեր կյանքը, առանց մշտական անհանգստությունների։ Տիկին Անահիտը զգաց, որ ոտքերը թուլանում են։ Նստեց մահճակալին, գլուխը պտտվում էր։ Այսպիսով, սա էր։ Լիլիթի ամբողջ ծրագիրը բացահայտվում էր։ Դա ոչ միայն նվաստացման կամ վերահսկողության մասին էր։ Դա նրանից ամբողջովին ազատվելու մասին էր։ Արմեն, աղաչում եմ, ինձ մի ուղարկիր։ Ես ոչինչ չեմ արել։ Նա է դրել ապարանջանն այնտեղ, ես գիտեմ, որ նա է։ Մամ, խնդրում եմ։ Հավատա ինձ, որդիս։ Հավատա մորդ։ Արմենը նայեց կնոջը, հետո մորը, երկու լիովին տարբեր վարկածների միջ բաժանված։ Ես պետք է մտածեմ, ասաց նա վերջապես։ Եկեք այս մասին ավելի ուշ խոսենք, երբ բոլորս ավելի հանգիստ լինենք։
Նա դուրս եկավ սենյակից, իր հետ տանելով Լիլիթին։ Տիկին Անահիտը մնաց մենակ, նստած մահճակալին, դողացող ձեռքերում պահելով այն համոզմունքը, որ պարտվում է մարտը։ Լիլիթն ավելի խելացի էր, ավելի հստակ, ավելի համոզիչ։ Իսկ ինքը, տիկին Անահիտը, ընդամենը մի հոգնած ծեր կին էր, որն այլս ոչ ոքի պետք չէր։ Նար։ Ինեն մի քանի րոպե անց մտավ սենյակ, մի բաժակ ջուր բերելով։ Ես ամեն ինչ լսեցի, տիկին Անահիտ։ Եվ ես գիտեմ, որ դուք չեք վերցրել այդ ապարանջանը։ Ինչպես կարող ես իմանալ։ Որովհետև ես տեսա, երբ տիկին Լիլիթը 3 գիշեր մտավ ձեր սենյակ։ Մտածեցի, որ տարօրինակ է, բայց ոչինչ չասացի։ Հիմա հասկանում եմ, թե նա ինչ էր անում։ Դու պետք է դա պատմես Արմենին։ Նարինեն տխուր գլխով արեց։ Նա ինձ չի հավատա։ Կմտածի, որ ստում եմ ձեզ պաշտպանելու համար։ Տիկին Լիլիթը շատ խելացի է։ Նա միջոց կգտնի ինձնից էլ ազատվելու, եթե բերանս բացեմ։ Ապա ինչ անենք։ Չգիտեմ, տիկին Անահիտ։ Բայց մենք չենք կարող հանձնվել։ Պետք է որ մի միջոց լինի ճշմարտությունը բացահայտելու։ Երկու կանայք կանգնած էին այնտեղ, միավորված ընդհանուր թշնամու կողմից, բայց անզոր որևէ բան անելու։ Ճշմարտությունը գոյություն ուներ, այո, բայց այն թաղված էր մանիպուլյացիայի այնքան լավ կառուցված շերտերի տակ, որ թվում էր անհնար հասնել դրան։ Այդ գիշեր տիկին Անահիտը չկարողացավ քնել։ Արթուն մնաց, մտածելով կյանքում կատարած բոլոր ընտրությունների, բոլոր պահերի մասին, որոնք նրան հասցրել էին այստեղ։ Հիշեց այն օրը, երբ Արմենը ծնվեց, թե ինչպես էր պահել այդ փոքրիկ երեխային խոստացել միշտ պաշտպանել նրան։ Երբեք չէր պատկերացրել, որ մի օր ինքը կունենա պաշտպանության կարիք նրա ընտրությունների դեմ։ Պատուհանից տեսնում էր երանի լույսերը, որոնք թարթում էին հեռվում, միլիոնավոր կյանքեր, որոնք տեղի էին ունենում միաժամանակ, յուրաքանչյուրն իր դրամաներով, իր ցավերով։ Եվ ինքը ընդամենը մեկն էր, ընդամենս մեկ տխուր պատմություն մի քաղաքում, որը չափազանց շատ տխուր պատմություններ ուներ պատմելու։ Ամուսնության տարեդարձի խնջույքին նախորդող օրերը նշանավորվեցին մի լարվածությամբ, որը թափանցել էր տան ամեն անկյուն։ Արմենը հեռու էր, բաժանված մոր հանդեպ հավատարմության կնոջ հանդեպ վստահության մեջ։ Լիլիթը իր հերթին հաղթել էր կարոր մարտում, այժմ շարժվում էր ավելի մեծ վստահությամբ, իմանալով, որ ամուսնուն պահում է հենց այնտեղ, որտեղ ուզում էր։ Տիկին Անահիտն ապրում էր մի տեսակ անորոշության մեջ։ Նրան այլս բացահայտորեն չէին վերաբերվում որպես ընտանիքի անդամի, բայց դեռ դուրս չէին արել։ Արմենը հետաձգել էր ծերանոցի մասին որոշումը, պատճառաբանելով, որ ավելի շատ ժամանակ է պետք մտածելու համար։ Բայց տան բոլորը գիտեին, որ դա ընդամենը ժամանակի հարց է։ Մի անձրոտ հինգշաբթի կեսօրին Լիլիթն ընդունեց համալսարանի հին ընկերուհու Կարինեի այցը, մի էլեգանտ կնոջ, որն աշխատում էր որպես Երանի ամենաէլիտար ծերանոցներից մեկի կառավարիչ։ Նրանք նստեցին հյուրասենյակում, ներմուծված թեյ խմելով, մինչ անձրը թմբկահարում էր պատուհաններին։ Տիկին Անահիտին հրահանգվեց մատուցել թեյը, հետո հեռանալ, բայց նա բավական երկար մնաց խոսակցության մի մասը լսելու համար։ Դե Լիլիթ, ավելին պատմիր քո սկեսրոջ իրավիճակի մասին, ասաց Կարինեն, թերթելով էլեգանտ կատալոգ, որը ցույց էր տալիս շքեղ հաստատությունների լուսանկարներ։ Բարդ է, Կարինե։ Նա գնալով ավելի դժվար է դառնում։ Մոռացկոտ, շփոթված, երբեմն ագրեսիվ։ Եվ ամուսինս, խեղճը, շատ է տառապում, տեսնելով իր մորն այդ վիճակում։ Հիանալի հասկանում եմ։ Դա նուրբ իրավիճակ է բոլորի համար։ Բայց ոսկե դար, ում մենք ունենք ամբողջ կառուցվածքը, նման դեպքերի հետ գործ ունենալու համար։ Վերապատրաստված մասնագետներ, 24-ժամյա բժշկական հսկողություն, թերապևտիկ զբաղմունքներ։ Բայց նա չի ուզենա գնալ։ Կդիմադրի։ Կարինեն հասկացող ժպտաց։ Սկզբում միշտ դիմադրում են, բայց հետո հարմարվում են։ Եվ դուք կարող եք այցելել նրան, երբ ցանկանաք, իհարկե։ Խոսակցությունը շարունակվեց, բայց տիկին Անահիտն այլս չկարողացավ լսել։ Նա դուրս եկավ սենյակից սեղմված սրտով, վերջապես հասկանալով Լիլիթի ծրագրի ողջ չափը։ Դա ոչ միայն նվաստացման կամ վերահսկողության մասին էր։ Դա նրա ներկայությունն իր որդու կյանքից ամբողջովին վերացնելու մասին էր։ Նարինեն նրան գտավ խոհանոցում, լուռ լաց լինելիս, մինչ սպասքն էր լվանում։ Տիկին Անահիտ, ինչ է պատահել։ Նա ուզում է ինձ ծերանոց ուղարկել։
Ամբողջ խոսակցությունը լսեցի։ Դուք չեք կարող թույլ տալ, որ դա տեղի ունենա։ Պետք է խոսեք բժիշկ Արմենի հետ։ Նա ինձ չի լսի, Նարինե։ Ոչ ապարանջանի հետ կատարվածից հետո։ Ուրեմն մենք պետք է ապացուցենք, որ տիկին Լիլիթն է դրել ապարանջանը ձեր սենյակում։ Ինչպե՞ս։ Մենք ոչ մի ապացույց չունենք։ Նարինեն մի պահ մնաց, մտածելով։ Հետո նրա աչքերը լուսավորվեցին մի գաղափարով։ Իսկ եթե մենք ձայնագրենք։ Եթե կարողանանք ստիպել նրան խոստովանել, թե ինչ է արել։ Ինչպես ես պատրաստվում դա անել։ Դեռ չգիտեմ։ Բայց պետք է որ մի միջոց լինի։ Երկու կանայք հաջորդ օրերն անցկացրին, փորձելով ծրագիր մշակել, բայց ամեն գաղափար ավելի անհնարին էր թվում, քան նախորդը։ Լիլիթը չափազանց խելացի էր, չափազանց զգույշ։ Երբեք վարկաբեկող բան չէր ասի վկաների կամ ձայնագրող սարքի մոտ։ Ամուսնության տարեդարձի խնջույքը եկավ հոկտեմբերի մի արոտ շաբաթ օր։ Տունը փոխակերպվել էր, զարդարված սպիտակ ոսկեգույն ծաղիկներով, բյուրեղյա ջահերը արտացոլում էին արի լույսը, համազգեստով մատուցողները շրջում էին շամպայնի նրբաճաշակ խորտիկների սկուտեղներով։ Տիկին Անահիտին հրահանգվեց մնալ իր սենյակում ամբողջ խնջույքի ընթացքում։ Լիլիթը հստակ էր ասել, չէր ուզում, որ սկեսուրը որը մեկի կողմից տեսնվի։ Անհարմար կլիներ, ասում էր նա, հյուրերին բացատրել, թե ինչու է Արմենի մայրն այնտեղ ապրում, հագնված սպասուհու պես։ Այսպիսով, տիկին Անահիտը փակված մնաց հետի փոքրիկ սենյակում, լսելով երաժշտությունը, ծիծաղը, աշխույժ խոսակցությունները, որոնք գալիս էին այգուց, որտեղ խնջույքն էր տեղի ունենում։ Դա նման էր միաժամանակ ներկա բացակա լինելուն, կարծես ուրվական լիներ սեփական տանը։ Ժամը 8-ի սահմաններում, երբ խնջույքն իր գագաթնակետին էր, Նարինեն զգուշորեն թակեց դուռը։ Տիկին Անահիտ, ես ձեզ համար մի ափսե ուտելիք եմ բերել։ Շնորհակալ եմ, աղջիկս։ Ինչպես է դրսում։ Գեղեցիկ է։ Շատ կարևոր մարդիկ կան։ Տիկին Լիլիթը փայլում է, ցուցադրում է տունն ու ամուսնուն որպես հաղթանշաններ։ Իսկ Արմենը։ Նարինեն տատանվեց պատասխանելուց առաջ։ Նա երջանիկ է թվում։ Բայց ես տեսա, որ նա մի քանի անգամ տանը փնտրում էր ինչ-որ բան։ Կարծում եմ, ձեզ էր փնտրում։ Այդպես ես կարծում։ Համոզված եմ։ Տեսա նրա աչքերում։ Նա կարող է շփոթված լինել, բայց դեռ սիրում է ձեզ։ Այս փոքրիկ տեղեկությունը մի փոքր մխիթարություն բերեց տիկին Անահիտի վիրավոր սրտին։ Որդին դեռ սիրում էր իրեն։ Գուցե դեռ հույս կար։ Բայց հույսը կարճատ էր։ Ժամը 10-ի սահմաններում, երբ խնջույքն արդեն ավարտվում էր վերջին ուրերը հրաժեշտ էին տալիս, տիկին Անահիտը բարձր ձայներ լսեց միջանցքից։ Բացեց դուռը մի փոքր տեսավ Արմենին ու Լիլիթին վիճելիս։ Ես ուղղակի ուզում էի, որ մայրս մասնակցեր խնջույքին, ասում էր Արմենը։ Նա իմ մայրն է, Լիլիթ։ Նա ընտանիքի մաս է։ Եվ ես արդեն բացատրել եմ, թե ինչու դա տեղին չէր լինի։ Դու տեսար, թե ինչ որակի հյուրեր էին այստեղ։ Գործարարներ, դատավորներ, քաղաքական գործիչներ։ Ինչ կմտածեին, եթե տեսնեին մորթ սպասուհու պես հագնված, շրջելիս խնջույքի մեջ։ Նա պետք չէ, որ սպասուհու պես հագնված լինի։ Կարող էր գեղեցիկ հագուստ հագնել։ Լիլիթը դառը ծիծաղով ծիծաղեց։ Արմեն, արթնացիր։ Մայրդ այլս այն կինը չէ, որին հիշում ես մանկությունից։ Նա ծեր է, հիվանդ, շփոթված։ Դա անհարմար կլիներ նրա մեզ համար։ Այդպես մի խոսիր մորս մասին։ Ուրեմն նախընտրում ես ծածնել, թե չես տեսնում իրականությունը։ Նա վերցրել է իմ ապարանջանը, Արմեն։ Դրել է իր պահարանում, հետո ծածրել, թե ոչինչ չգիտի։ Դա իր մտավոր ունակությունները վերահսկող մարդու վարքագիծ է։ Դա թյուրիմացություն էր։ Դա ախտանիշ էր։ Ախտան։ Իշ, որ նա մասնագիտացված խնամքի կարիք ունի, որը մենք այստեղ չենք կարող տալ։ Եվ դու դա գիտես սրտիդ խորքում։ Արմենը լուռ մնաց, գլուխը կախ, ուսերը կորացած այն որոշման ծանրության տակ, որը գիտեր, որ պետք է կայացներ։ Ես չեմ ուզում մորս ծերանոց ուղարկել։ Ոչ ոք չի ուզում, սիրելիս։ Բայց երբեմն դա լավագույնն է բոլորի համար։ Նա նրա համար։ Ոսկեդար ուննակ ունենա բժշկական հսկողություն, զբաղմունքներ, իր տարիքի այլ մարդկանց ընկերակցություն։
Այստեղ նա ամբողջ օրն անցկացնում է մենակ այդ փոքրիկ սենյակում, առանց անելու բան, իրեն անպետք զգալով։ Չգիտեմ, Լիլիթ։ Մտածիր այդ մասին։ Երբ ես հղիանամ, հուսով եմ դա շուտով կլինի, լավ կլինի, որ երեխան մեծանա մի տանը, ծերունական տկարամտությամբ տառապող մարդու հետ։ Դու ուզում ես, որ քո որդին ականատես լինի անհարմար իրավիճակների, որ վախենա սեփական տատիկից։ Այս վերջին նախադասությունը դաշույնի հարվածի պես էր։ Լիլիթը կեղտոտ խաղ էր խաղում, ապագա երեխային օգտագործելով որպես հուզական զենք։ Եվ դա աշխատում էր։ Արմենը գլխով արեց, պարտված։ Լավ։ Ես կմտածեմ։ Բայց ժամանակ է պետք։ Ժամանակն անցնում է, Արմեն։ Եվ որքան երկար ենք ձգձգում այս որոշումը կայացնելը, այնքան ավելի դժվար է դառնում բոլորի համար։ Նրանք հեռացան, տիկին Անահիտը փակեց սենյակի դուռը, կոտրված սրտով։ Նա ամեն ինչ լսել էր։ Որդուն մանիպուլյացիայի էին ենթարկում, իրեն դուրս անելու համար, նա չէր կարող խանգարել։ Այդ գիշեր նա չկարողացավ քնել։ Արթուն մնաց, մտածելով այն ամենի մասին, ինչ կորցրել էր, բոլոր նվաստացումների մասին, որոնց ենթարկվել էր, թե ինչպես էր հասել հուսահատության այդ կետին։ Առաջին անգամ լրջորեն մտածեց պարզապես ինքնուրույն հեռանալու հնարավորության մասին։ Բայց ո՞ր։ Փող չուներ, ընկերներ չուներ, որոնցից կարող էր օգնություն խնդրել, ոչ ոք չուներ բացի որդուց, որն այժմ կարծես պատրաստ էր լքել իրեն։ Կիրակի առավոտյան, մինչ վարձու մաքրման թիմը հավաքում էր խնջույքի հետքերը, Լիլիթը տիկին Անահիտին կանչեց հյուրասենյակ, խոսակցության։ Դա կարճ ուղիղ խոսակցություն էր, առանց վկաների։ Տիկին Անահիտ, ես անկեղծ կլինեմ ձեզ հետ։ Ես այլս ձեզ այս տանը չեմ ուզում։ Դուք բեռ եք, մշտական խնդիր։ Խանգարում եք իմ ամուսնական կյանքին։ Արմենը բաժանված է մեր երկուսի մեջ, դա առողջարար չէ մեր ամուսնության համար։ Ես նրա մայրն եմ, Լիլիթ։ Իսկ ես նրա կինն եմ։ Եվ կինն առաջնահերթություն ունի մոր նկատմամբ։ Դուք արդեն ունեցել եք ձեր ժամանակը Արմենի հետ։ Մեծացրել եք նրան, կրթել եք նրան, հիմա իմ հերթն է նրա հետ ընտանիք կազմելու։ Մի ընտանիք, որը ձեզ չի ներառում։ Դու չես կարող ինձ այսպես դուրս անել։ Կարող եմ։ Եվ կանեմ։ Արդեն խոսել եմ ոսկե դար Իկարինեի հետ։ Նա սպասում է իմ զանգին, ձեր տեղավորումը կազմակերպելու համար։ Դա կլինի 2 շաբաթվա, առավելագույնը 1 ամսվա ընթացքում։ Իսկ Արմենը համաձայն է դրան։ Լիլիթը ժպտաց, այն սառը ժպիտով, որը երբեք չէր հասնում աչքերին։ Արմենը կհամաձայնի։ Նա միշտ համաձայնում է իմ ուզածի հետ։ Դա ընդամենը ժամանակի հարց է։ Ես նրան կպատմեմ, թե դու ինչ ես անում։ Եվ ով կհավատա։ Ես արդեն կասկածի սերմեր եմ ցանել։ Նա արդեն կարծում է, որ դուք ծերունական տկարամտությամբ եք տառապում, շփոթված եք։ Եթե դուք այդ մեղադրանքներով հանդես գաք, դա միայն կհաստատի այն, ինչ նա արդեն մտածում է։ Դու դաժան ես։ Ես պրակտիկ եմ։ Եվ գիտեմ, ինչ եմ ուզում։ Ուզում եմ գեղեցիկ, հարմարավետ կյանք, առանց խնդիրների։ Իսկ դուք, տիկին Անահիտ, խնդիր եք։ Լիլիթը վեր կացավ դուրս եկավ սենյակից, տիկին Անահիտին մենակ թողնելով այն սարսափելի համոզմունքով, որ պարտվել է։ Այլս ելքեր չկային, այլս հույսեր չկային։ Բայց այդ կեսօրին անսպասելի մի բան տեղի ունեցավ։ Նարինեն սովորություն ուներ պահել մի փոքրիկ տետր, որտեղ գրում էր իր ամենօրյա գործերը, հիշեցումներ այն բաների մասին, որ պետք է գներ շուկայից, բաղադրատոմսեր, որ ուզում էր փորձել։ Այդ օրը, մինչ կարգի էր բերում հյուրասենյակը, գտավ մեկ այլ տետր, թաքցված բազմոցի բարձերի մեջ։ Դա օրագիր էր, մաշված կաշվե կազմով, երբ բացեց այն, անմիջապես ճանաչեց տիկին Անահիտի դողացող ձեռագիրը։ Օրագիրը լի էր թվագրված գրառումներով, որոնք սկսվում էին հենց այն բանից հետո, երբ տիկին Անահիտը տեղափոխվել էր այդ տուն։ Նարինեն սկսեց կարդալ զգաց, որ արցունքները հոսում են։ Այնտեղ ամեն ինչ գրանցված էր։ Յուրաքանչյուր նվաստացում, յուրաքանչյուր դաժան խոսք, ցավ։ Յուրաքանչյուր օր։ Տիկին Անահիտը փաստագրել էր իր տառապանքը, գուցե որպես իր հոգեկան առողջությունը պահպանելու, ինքն իրեն ապացուցելու միջոց, որ նա չի խելագարվում։ 3 շաբաթ առաջվա մի գրառման մեջ տիկին Անահիտը գրել էր մի կոնկրետ հիշողության մասին։
Դա այն օրվա մասին էր, երբ Արմենը ծնվեց, թե ինչպես էր նրան առաջին անգամ գրկել խոստացել միշտ պաշտպանել նրան։ Թե ինչպես երբեք չէր պատկերացրել, որ մի օր ինքը կունենա պաշտպանության կարիք նրա ընտրությունների դեմ։ Նարինեի ներսում ինչ-որ բան կոտրվեց։ Նա այլս չէր կարող լուռ մնալ, այլս չէր կարող հանցակից լինել այդ իրավիճակին։ Նույնիսկ եթե դա իրեն աշխատանքի գնով նստեր, նույնիսկ եթե Լիլիթը փորձեր իրեն էլ ոչնչացնել, նա պետք է ինչ-որ բան աներ։ Նա զգուշորեն պահեց օրագիրը, սպասեց ճիշտ հնարավորության։ Գիտեր, որ պետք է ռազմավարական լինի։ Եթե պարզապես ցույց տար օրագիրը Արմենին, Լիլիթը միջոց կգտներ վարկաբեկելու, կասեր, որ դրանք ծերունական տկարամտությամբ տառապող մտքի երակայություններ են, որ տիկին Անահիտն ամեն ինչ հորինել է։ Ոչ, նրան դրանից ավելին էր պետք։ Նր. անհերքելի ապացույցներ էին պետք։ Եվ հետո, մի երկուշաբթի առավոտ, հնարավորությունը հայտնվեց։ Լիլիթը դուրս էր եկել ակումբում ընկերուհիների հետ ճաշելու, իսկ Արմենը գրասենյակում աշխատում էր։ Տիկին Անահիտը խոհանոցում ճաշ էր պատրաստում, երբ սկսեց ուժեղ ցավ զգալ մեջքում, այնքան ուժեղ, որ ստիպեց նրան կռանալ լվացարանի վրա։ Նարինեն նրան այդպես գտավ, բռնված սեղանից, դեմքը ցավից աղավաղված։ Տիկին Անահիտ, ի՞նչ է պատահել։ Մեջքս։ Այլս չեմ դիմանում։ Դուք պետք է բժշկի գնաք։ Սա նորմալ չէ։ Չեմ կարող։ Լիլիթը թույլ չի տա։ Ուրեմն մենք դա կանենք առանց նրա իմացության։ Բժիշկ Արմենը տանն է, ես նրան կկանչեմ։ Ոչ, Նարինե։ Նա աշխատում է։ Սա ավելի կարևոր է, քան աշխատանքը։ Դուք ցավում եք։ Նարինեն վճռական դուրս եկավ խոհանոցից, բարձրացավ դեպի գրասենյակ, որտեղ Արմենն աշխատում էր։ Ամուր թակեց դուռը։ Բժիշկ Արմեն, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, բայց ձեր մայրը շատ վատ է զգում։ Արմենն անմիջապես վեր կացավ, դեմքին անհանգստություն։ Ինչ է պատահել։ Մեջքն է։ Նա շատ ուժեղ ցավ ունի։ Բժշկի կարիք ունի։ Արմենը վազելով իջավ աստիճաններով, գտավ մորը խոհանոցում, դեռ կռացած լվացարանի վրա։ Նրան այդպես տեսնելով, նրա ներսում ինչ-որ բան կոտրվեց։ Դա իր մայրն էր, կինը, որը նրան մեծացրել էր, որն այնքան բան էր զոհաբերել իր համար, ահա նա, ակնհայտորեն տառապում էր, ակնհայտորեն օգնության կարիք ուներ։ Մամ, որքան ժամանակ է, որ այս ցավերն ունեք։ Մի քանի շաբաթ, մրմնջաց տիկին Անահիտը։ Ինչու ինձ չեք ասել։ Չէի ուզում անհանգստացնել։ Արմենն օգնեց մորը նստել աթոռին, հետո զգուշորեն խնդրեց, որ նա բարձրացնի բլուզը։ Այն, ինչ տեսավ, ցնցեց նրան։ Տիկին Անահիտի մեջքը ծածկված էր տարբեր փուլերի կապտուկներով, որոշները դեղնավուն ու հին, մյուսները ավելի թարմ, դեռ մանուշակագույն։ Աստված իմ, մամ, ինչ է պատահել։ Ինչպես եք այսպես վնասվել։ Տիկին Անահիտը տատանվեց։ Դա նրա հնարավորությունն էր ամեն ինչ պատմելու, վերջապես բացահայտելու ճշմարտությունը։ Բայց վախը դեռ այնտեղ էր, վախը, որ իրեն չեն հավատա, որ իրեն կհամարեն խելագար կամ վրեժ խնդիր։ Ես ընկել եմ, ընդամենը դա է։ Դուք այդքան շատ չեք ընկնում։ Այս կ. Ապտուկները տարբեր տեղերից են, տարբեր բարձրություններից։ Սա ընկնելուց չէ։ Հենց այդ պահին Նարինեն որոշեց միջամտել։ Չէր կարող թույլ տալ, որ տիկին Անահիտս մեկ անգամ պաշտպանի Լիլիթին։ Բժիշկ Արմեն, կարող եմ ձեզ հետ առանձին խոսել։ Արմենը շփոթված նայեց Նարինեից մորը։ Ինչի։ Մասին։ Այն մասին, թե իրականում ինչ է կատարվում այս տանը։ Նրանք գնացին հյուրասենյակ, տիկին Անահիտին թողնելով խոհանոցում։ Նարինեն խորը շունչ քաշեց, քաջություն հավաքելով այն բանի համար, ինչ պատրաստվում էր անել։ Բժիշկ Արմեն, ձեր մայրը չի ընկել։ Նա ծերունական տկարամտությամբ չի տառապում։ Եվ նա չի վերցրել այդ ապարանջանը։ Ինչի։ Մասին ես խոսում։ Ես խոսում եմ այն ճշմարտության մասին, որը դուք չեք ուզում տեսնել։ Ձեր մորը վատ են վերաբերվում այս տանը։ Տիկին Լիլիթը ստիպում է նրան աշխատել շատ ավելին, քան նրա մարմինը կարող է դիմանալ։ Դրա համար են կապտուկները։ Դրանք չափազանց մեծ ջանքերից են, չափազանց շատ ծանրություն կրելուց, այնպիսի գործեր անելուց, որոնք նրա տարիքի կինը չպետք է անի։ Արմենը գունատվեց։ Դա իմաստ չունի։ Լիլիթը
Ավ է հոգ տանում մորս մասին։ Դուք իսկապես հավատում եք դրան։ Երբեք վերջին անգամ կանգ առել ձեր մոր հետ իսկապես խոսելու։ Հարցնելու, թե ինչպես է, ոչ թե ուղղակի անցնելիս, այլ իսկապես հետաքրքրվելու պատասխանով։ Արմենը չպատասխանեց, որովհետև պատասխան չկար։ Նա գիտեր, որ հեռացել էր մորից, որ թողել էր Լիլիթին կառավարել տնային կյանքին վերաբերող ամեն ինչ, մինչ ինքը կենտրոնացած էր աշխատանքի վրա։ Եվ ավելին կա, շարունակեց Նարինեն։ Ապարանջանը։ Ես տեսա, երբ տիկին Լիլիթը մտավ ձեր մոր սենյակ այն գիշեր։ Նա դրեց այդ ապարանջանն այնտեղ, որպեսզի ձեր մայրը մեղավոր թվա։ Ամեն ինչ կեղծիք էր։ Ինչու դու ինձ դա ավելի շուտ չես ասել։ Որովհետև ես վախենում եմ, բժիշկ Արմեն։ Տիկին Լիլիթն ինձ սպառնում է, երբ նկատում է, որ ես օգնում եմ ձեր մորը։ Նա արդեն ակնարկել է, որ ինձ կհեռացնի աշխատանքից։ Եվ ինձ այս աշխատանքը պետք է, դուք դա գիտեք։ Ես երեխաներ ունեմ միայնակ մեծացնելու։ Արմենը ձեռքը տարավ մազերի միջով, այն ժեստը, որն անում էր, երբ ծանրաբեռնված էր։ Ինձ ապացույցներ են պետք։ Ես չեմ կարող պարզապես մեղադրել նոչս ենթադրությունների հիման վրա։ Ես ապացույցներ ունեմ։ Նարինեն գնաց իր սենյակ, վերադարձավ տիկին Անահիտի օրագրով։ Տվեց Արմենին։ Կարդացեք։ Ամեն ինչ այստեղ է։ Յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր նվաստացում, տառապանքի յուրաքանչյուր պահ։ Ձեր մայրը փաստագրել է ամեն ինչ։ Արմենը դողացող ձեռքերով բացեց օրագիրը, սկսեց կարդալ։ Ամեն էջի հետ նրա դեմքն ավելի լարված, ավելի գունատ էր դառնում։ Այնտեղ մերկ ու անխնա ճշմարտությունն էր։ Անհնար էր ժխտել, անհնար էր այլ կերպ մեկնաբանել։ Մայրը սարսափելի տառապել էր, ինքը կուրացած մասնագիտական հաջողությամբ այն հարմարավետ կյանքով, որը Լիլիթը ապահովում էր, ոչինչ չէր տեսել։ Երբ ավարտեց կարդալը, Արմենի աչքերում արցունքներ կային։ Փակեց օրագիրը, սեղմեց կրծքին։ Ինչպես կարող էի այսքան կույր լինել։ Ինչպես թույլ տվեցի, որ սա տեղի ունենա։ Դուք չգիտեիք, փորձեց մխիթարել Նարինեն։ Ես պետք է իմանայի։ Ես նրա որդին եմ։ Իմ պարտականությունն էր պաշտպանել նրան։ Արմենը վերադարձավ խոհանոց, որտեղ տիկին Անահիտը դեռ նստած էր, փորձելով վերահսկել մեջքի ցավը։ Նա ծնկի իջավ։ Նրա առջ բռնեց նրա ձեռքերը։ Մամ, ներիր ինձ։ Խնդրում եմ, ներիր ինձ ամեն ինչի համար։ Տիկին Անահիտը շփոթված նայեց որդուն։ Ինչի՞։ Համար ներեմ, որդիս։ Քեզ չպաշտպանելու համար։ Ստերին հավատալու համար։ Քեզ տառապել թողնելու համար։ Եվ հետո ամիսների մեջ առաջին անգամ տիկին Անահիտը թույլ տվեց իրեն լաց լինել որդու առջ։ Լացեց թեթացումից, կուտակված ցավից, երախտագիտությունից, որ վերջապես տեսնվեց, լսվեց, հավատացին իրեն։ Այդ օրվա երեկոն հավերժ կմնար այն տան բնակիչների հիշողության մեջ։ Արմենն անմիջապես զանգահարել էր ընտանեկան բժշկին, բժիշկ Մելիքյանին, փորձառու, ջերմակ մազերով մի մարդու, որը տարիներ շարունակ ճանաչում էր ընտանիքին։ Նա ժամանեց 1 ժամից էլ քիչ ժամանակում, իր հետ բերելով սպայուսակ լուրջ արտահայտություն, որը հուշում էր, որ հրատապ հարցով է կանչվել։ Զննումը մանրակրկիտ ցավոտ էր։ Տիկին Անահիտը ստիպված եղավ հանել բլուզը, մինչ բժիշկը զննում էր յուրաքանչյուր կապտուկ, յուրաքանչյուր հետք, յուրաքանչյուր ֆիզիկական տառապանքի նշան, որը կրում էր նրա մարմինը։ Արմենը ներկա էր, լուռ դիտում։ Բժշկի յուրաքանչյուր հայտնագործության հետ նրա արտահայտությունն ավելի մռայլ էր դառնում։ Տիկին Անահիտ, քնքշորեն ասաց բժիշկ Մելիքյանը, այս կապտուկները ընկնելուց չեն։ Դրանք կրկնվող չափից դուրս ջանքերի արդյունք են։ Դուք ծանրություն բարձրացնում եք։ Ծանր աշխատանքներ կատարում եք։ Տիկին Անահիտը նայեց Արմենին, պատասխանելուց առաջ։ Դեռ այնքան վախ կար, այնքան մտավախություն, որ ճշմարտությունը կարող է իր դեմ շրջվել։ Ես օգնում եմ տան գործերին, ասաց նա վերջապես։ Անում եմ այն, ինչ կարող եմ։ Բժիշկը գլուխը թափահարեց, դժգոհ լինելով անորոշ պատասխանից։ Դուք 73 տարեկան եք։ Ձեր մարմինը ստեղծված չէ ծանրություն բարձրացնելու կամ ինտենսիվ ջանքեր գործադրելու համար։ Այս կապտուկները ցույց են տալիս, որ դուք հենց դա եք արել, շարունակաբար։ Բացի այդ, տեսնում եմ թերսնման ծայրահեղ հոգնածության հստակ նշաններ։ Դուք լավ չեք սնվում։
Ուտում եմ այն, ինչ բոլորը։ Բժիշկ Մելիքյանը շրջվեց դեպի Արմենը։ Ձեր որդին պետք է իմանա ճշմարտությունը, տիկին Անահիտ։ Ինչպես տեսնում եմ, դուք ենթարկվում եք ձեր տարիքի առողջության համար ոչ պատշաճ պայմանների։ Սա պետք է անմիջապես դադարեցվի, այլապես հետանքները կարող են ծանր լինել։ Դա վերջին կաթիլն էր։ Արմենն այլս չկարողացավ զսպել հուզմունքը։ Առանց խոսք ասելու դուրս եկավ սենյակից, բարձրացավ աստիճաններով, փակվեց աշխատասենյակում։ Պետք էր մտածել, վերլուծել, որոշել, թե ինչ անել վերջապես բացահայտված ճշմարտության հետ։ Բժիշկ Մելիքյանը նշանակեց լիակատար հանգիստ ցավազրկող դեղամիջոցներ։ Գնալուց առաջ նա արագ զրուցեց Արմենի հետ միջանցքում։ Լսիր, ես ձեր ընտանիքին երկար ժամանակ է ճանաչում եմ։ Չգիտեմ, ինչ է կատարվում այստեղ, բայց այդ կինը տառապում է։ Եվ ոչ միայն ֆիզիկապես։ Նրա աչքերում տեսա խորը տխրություն, այնպիսի տխրություն, որը գալիս է ներսից։ Նա խնամքի կարիք ունի, Արմեն։ Իսկական խնամքի, ոչ միայն բժշկական։ Նա սիրո, արժանապատվության, հարգանքի կարիք ունի։ Գիտեմ, բժիշկ։ Եվ դա կփոխվի։ Խոստանում եմ, որ կփոխվի։ Հուսով եմ։ Որովհետև եթե այսպես շարունակվի, վստահ չեմ, թե որքան նա կդիմանա։ Երբ Լիլիթը երեկոյան տուն վերադարձավ, անսովոր տեսարանի ականատես եղավ։ Տիկին Անահիտը պառկած էր գլխավոր հյուրասենյակի բազմոցին, այն սպիտակ կաշվե բազմոցին, որն օգտագործելն իրեն արգելված էր։ Արմենը նստած էր նրա կողքին, բռնած ձեռքը, իսկ Նարինեն շրջում էր տանը մի վճռական արտահայտությամբ, որը Լիլիթը երբեք չէր տեսել։ Ինչ է կատարվում այստեղ, հարցրեց Լիլիթը, հանելով արային ակնոցները դժգոհությամբ շուրջը նայելով։ Մենք պետք է խոսենք, ասաց Արմենը, նրա ձայնի մեջ մի բան կար, որը Լիլիթին անմիջապես հասկացրեց, որ ինչ-որ բան փոխվել է։ Ինչի՞ մասին խոսենք։ Մորս մասին։ Այն մասին, թե ինչպես են նրա հետ վարվել այս տանը։ Լիլիթը նյարդային ծիծաղեց։ Վարվել։ Ձեր մոր հետ վարվել են ամենայն հարմարավետությամբ, քնքշությամբ։ Չեմ հասկանում, ուր ես տանում։ Արմենը վեր կացավ, վերցրեց սուրճի սեղանի վրայի օրագիրը տվեց Լիլիթին։ Կարդա։ Ուզում եմ, որ ամեն էջը կարդաս։ Սա ի՞նչ է։ Սա մորս օրագիրն է, որտեղ նա գրանցել է այն ամենը, ինչի միջով անցել է այստեղ տեղափոխվելուց ի վեր։ Լիլիթը բացեց օրագիրը, սկսեց թերթել էջերը։ Կարդալուն զուգընթաց դեմքը գունատվում էր։ Նա հստակ գիտեր, թե ինչ էր գրված այնտեղ, քանի որ ինքն էր եղել նկարագրված յուրաքանչյուր իրավիճակի գլխավոր դերակատարը։ Սա անհեթեթություն է, ասաց նա վերջապես, ուժգին փակելով օրագիրը։ Սրանք ծերունական տկարամտությամբ տառապող կնոջ երակայություններ են։ Ես զգուշացրել էի, որ նա շփոթվում է, պատմություններ է հորինում։ Սրանք երակայություններ չեն, Լիլիթ։ Նարինեն հաստատեց ամեն ինչ։ Եվ բժիշկն էլ հաստատեց։ Մորս մեջքի կապտուկները ընկնելուց չեն։ Դրանք չափից դուրս ջանքերից են, ծանր աշխատանքից, որը նա չպետք է աներ։ Ես երբեք ձեր մորը չեմ ստիպել որևէ բան անել։ Սուտ է։ Նարինեի ձայնը կտրեց օդը, զարմացնելով բոլորին։ Ես ամեն ինչ տեսել եմ, տիկին Լիլիթ։ Տեսել եմ, թե ինչպես եք ամեն օր նվաստացնում տիկին Անահիտին, ստիպում նրան աշխատել իր դիմացկունությունից ավելի, վերաբերվում նրան, կարծես նա ոչնչից պակաս լինի։ Եվ ես ապացույցներ ունեմ։ Ինչ ապացույցներ։ Նարինեն հանեց իր հեռախոսը, ցույց տվեց մի շարք լուսանկարներ, որոնք զգուշորեն արել էր շաբաթների ընթացքում։ Լուսանկարներ, որտեղ տիկին Անահիտը ծանր դույլերով ջուր էր տանում, կահույք էր քարշ տալիս, մաքրում էր ակնհայտորեն ցավոտ դիրքերով։ Յուրաքանչյուր լուսանկարում հնար։ Ավոր էր տեսնել նրա դեմքին դրոշմված ցավը։ Դուք ինձ սպառնացիք, որպեսզի ես լուռ մնամ, շարունակեց Նարինեն, ձայնը դողալով, բայց ամուր։ Ասացիք, որ ինձ կհեռացնեք աշխատանքից, եթե ես օգնեմ տիկին Անահիտին։ Բայց ես այլս չեմ դիմանում լուռ մնալուն։ Այլս չեմ դիմանում, տեսնելով, թե ինչպես է մի անմեղ կին այսպես տառապում։ Լիլիթը նայեց Արմենից Նարինեին, հետո տիկին Անահիտին, փորձելով ելք գտնել, բացատրություն, իրավիճակը շրջելու միջոց։ Բայց չկար։ Ճշմարտությունն այնտեղ էր, բացահայտված, անհնար ժխտել։
Իսկ ապարանջանը, հարցրեց Արմենը, ձայնը վտանգավոր հանգիստ։ Նարինեն ինձ ասաց, որ դու մտել ես մորս սենյակ այն գիշեր, երբ մենք այն գտանք այնտեղ։ Դու ես դրել այդ ապարանջանը, այնպես չէ՞։ Դա անհեթեթություն է։ Ինչու ես այդպիսի բան անեի։ Նրան մեղադրելու համար։ Ինձ համոզելու, որ նա ծերունական տկարամտությամբ է տառապում։ Ծերանոց ուղարկելը արդարացնելու համար։ Լիլիթը երկու քայլ հետ արեց, դիմակը վերջնականապես ընկնելով։ Նրա աչքերը, որոնք նախկինում միշտ հաշվարկող սառն էին, այժմ հուսահատություն էին ցույց տալի։ Իսկ եթե արել եմ, ինչ դրանից։ Նա խանգարում էր մեր կյանքին, Արմեն։ Մայրդ մեռած բեռ է այս տանը։ Ուտում է մեր ուտելիքը, օգտագործում մեր ռեսուրսները, ոչնչով չի նպաստում։ Ես ընդամենը փորձում էի լավագույնն անել մեզ համար։ Մեզ համար, թե քեզ։ Մեզ համար։ Մեր ամուսնության համար։ Ինչպես ես ակնկալում, որ մենք նորմալ կյանք ունենանք, երբ մայրդ այստեղ է, մեզ հսկում է, խառնվում ամեն ինչին։ Մայրս երբեք ոչ մի բանի չի խառնվել։ Նա հազիվ գոյություն ունի այս տանը, որովհետև դու դա ապահովել ես։ Դու նրան վերածել ես ստվերի, մի ներկայության, որին պետք է թաքցնել, ինչու՞։ Որովհետև ամաչում էիր նրանից։ Որովհետև նա չէր համապատասխանում այն կատարյալ կերպարին, որը դու ուզում ես ցուցադրել։ Հենց այդպես։ Այո։ Ես ամաչում եմ։ Մայրդ ծեր է, վատ հագնված, առանց սոցիալական դաստիարակության։ Ինչպես կարող եմ ընդունել իմ ընկերուհիներին, կարևոր մարդկանց, երբ նա շրջում է տանը, կարծես տան տերը լինի։ Նա իմ մայրն է, Լիլիթ։ Ոչ թե ընտանի կենդանի, որին կարող ես թաքցնել, երբ հյուրեր ունես։ Իսկ ես քո կինն եմ։ Որտեղ։ Էն քո առաջնահերթությունները, Արմեն։ Մի ծեր կնոջ հետ, որն արդեն ապրել է իր կյանքը, թե։ Այն կնոջ, որը քեզ հետ ապագա է կառուցում։ Ծեր բառը սենյակում արձագանքեց կրակոցի պես։ Տիկին Անահիտը, որը մինչ այդ լուռ էր մնացել, զգաց, թե ինչպես բառը խորը խրվեց։ Այսպես էին իրեն տեսնում։ Որպես անպետք ծեր կին, խոչընդոտ, մեկը, որն արդեն ապրել էր իր կյանքը, հիմա միայն խանգարում էր։ Արմենը նայեց Լիլիթին, կարծես առաջին անգամ էր նրան տեսնում։ Եվ ինչ-որ իմաստով, այդպես էլ կար։ Գեղեցիկ էլեգանտ կինը, որի հետ ամուսնացել էր, բացահայտվել էր որպես դաժանության, մանիպուլյացիայի, մաքուր չարության ունակ մեկը։ Ուզում եմ, որ դու հեռանաս այս տնից, ասաց նա վերջապես։ Ինչ։ Դու լսեցիր։ Հեռացիր։ Հիմա։ Դու չես կարող ինձ դուրս անել։ Սա նա իմ տունն է։ Սա իմ տունն է, Լիլիթ։ Իմ անունով է։ Եվ ես խնդրում եմ, որ դու հեռանաս, մինչ ես որոշեմ, թե ինչ անել մեր ամուսնության հետ։ Դու ընտրում ես մորթին փոխարեն, Լիլիթի ձայնը բարձրացավ, հիստերիայի հասնելով։ Այն ամենից հետո, ինչ միասին կառուցել ենք։ 5 տարվա ամուս։ Նությունից հետո։ Դու ինձ ստիպեցիր ընտրել։ Եվ այո, ես ընտրում եմ մորս։ Միշտ ընտրելու եմ մորս։ Լիլիթը շուրջը նայեց, աջակցություն փնտրելով, բայց գտավ միայն դատապարտող հայացքներ։ Նույնիսկ Նարինեն, որը միշտ վախեցել էր նրանից, այժմ նայում էր նրան ամրությամբ։ Դուք դրա համար կզղջաք, ասաց նա վերջապես, ձայնը լի թույնով։ Բոլորդ։ Ես կկործանեմ քո հեղինակությունը, Արմեն։ Բոլորին կպատմեմ, որ դու լքել ես կնոջդ մի ծեր կնոջ պատճառով։ Ես քեզ կկործանեմ։ Արա ինչ ուզում ես։ Բայց արա այստեղից հեռու։ Լիլիթը ծանր քայլերով բարձրացավ սենյակ, զայրացած պարտված։ Լսվում էին դարակների բացվելու, հագուստի ճամպրուկների մեջ նետվելու ձայները։ Կես ժամ անց նա իջավ 3 ճամպրուկներով, աչքերը կարմիր, բայց չոր։ Նա չէր լալիս տխրությունից կամ կորցրած սիրուց։ Լալիս էր զայրույթից, մարդը պարտվելու հիասթափությունից։ Գնալուց առաջ կանգնեց դռան մոտ, վերջին հայացքը նետեց տիկին Անահիտին։ Դուք հաղթեցիք, ասաց նա։ Բայց ոչ երկար։ Ձեզ նման կանայք այս աշխարհում երկար չեն գոյատում։ Դուք կտեսնեք։ Եվ դուրս եկավ, դուռը շրխկացնը։ Լով այնքան ուժգին, որ պատերի նկարները դողացին։ Հաջորդած լռությունը ծանր էր, լի հակասական զգացմունքներով։ Թեթացում, տխրություն, մեղքի զգացում, հոգնածություն։
Արմենը վերադարձավ բազմոցին նստեց մոր կողքին, դեմքը թաղելով ձեռքերի մեջ։ Ես շատ եմ ցավում, մամ։ Շատ եմ ցավում ամեն ինչի համար։ Տիկին Անահիտը ձեռքը դրեց որդու մեջքին, այն մայրական ժեստը, որն արել էր հազարավոր անգամներ, երբ նա երեխա էր տխուր կամ վիրավորված։ Դու չգիտեիր, որդիս։ Նա քեզ էլ է խաբել։ Բայց ես պետք է նկատեի։ Պետք է ավելի ուշադիր լինեի։ Ես վատ որդի էի։ Այդպես մի ասա։ Դու լավ մարդ ես, Արմեն։ Ուղղակի մի որոշ ժամանակ մոլորվել էիր։ Նարինեն, որը ականատես էր եղել ամբողջ տեսարանին, զգուշորեն սրբեց իր արցունքները։ Դա մոր որդու միջ անձնական պահ էր, նա զգաց, որ պետք է հեռանա։ Բայց գնալուց առաջ Արմենը նրան կանչեց։ Նարինե, սպասիր։ Այո, բժիշկ Արմեն։ Շնորհակալ եմ։ Ամեն ինչի համար։ Մորս մասին հոգ տանելու համար, երբ ես դա չէի անում։ Ճշմարտությունն ասելու քաջություն ունենալու համար, նույնիսկ իմանալով, որ կարող ես կորցնել աշխատանքդ։ Դու արտասովոր մարդ ես։ Նարինեն ժպտաց արցունքների միջից։ Ես ընդամենը արեցի այն, ինչ ճիշտ էր։ Քո աշխատավարձը այսուհետ կկրկնապատկվի։ Եվ դու կունենաս կանոնավոր հանգստյան օրեր, վճարովի արձակուրդ, այն ամենը, ինչին արժանի ես, նույնիսկ ավելին։ Բժիշկ Արմեն, պետք չէ։ Պետք է։ Եվ մի բան էլ։ Դու այլս միայն այս տան սպասուհին չես։ Դու ընտանիքի մաս ես։ Դու դա ապացուցեցիր այսօր։ Նարինեն գլխով արեց, չափազանց հուզված խոսելու համար, հեռացավ խոհանոց ընթրիք պատրաստելու։ Հաջորդող օրերը հարմարվողականության բուժման օրեր էին։ Արմենը չեղարկեց իր բոլոր ոչ հրատապ մասնագիտական պարտավորությունները, ամբողջովին նվիրվեց մորը խնամելուն։ Պատրաստում էր նրա ուտելիքը, օգնում էր լողանալ, երբ մեջքը չափազանց ցավում էր, ժամերով խոսում էր նրա հետ ամեն ինչի ոչնչի մասին։ Տիկին Անահիտին տեղափոխեցին գլխավոր հյուրասենյակ, այն, որը Լիլիթը միշտ պահել էր կարոր հյուրերի համար։ Արմենն անձամբ ընտրեց փափուկ սավաններ, հարմարավետ բարձր սենյակը լցրեց թարմ ծաղիկներով։ Պատերին կախեց հին լուսանկարներ, երբ ինքը երեխա էր, երբ ընտանիքն ամբողջական երջանիկ էր։ Բժիշկ Մելիքյանը մի քանի անգամ վերադարձավ, հետելու ապաքին մանը։ Համապատասխան հանգստով, սննդարար սննդով, հատկապես սիրով ու խնամքով տիկին Անահիտը սկսեց լավանալ։ Մեջքի ցավերը նվազեցին, կապտուկներն անհետացան, մի ավելի։ Կարոր բան սկսեց վերադառնալ, նրա աչքերի փայլը։ Մի կիրակի կեսօրին Արմենն ու տիկին Անահիտը նստած էին պատշգամբում, թեյ խմելով, դիտելով մայրամուտը, որը Երանի երկինքը ներկում էր նարնջագույն վարդագույն երանգներով։ Դա կատարյալ խաղաղության այն հազվագյուտ պահերից էր, որտեղ բառերի կարիք չկար։ Մամ, վերջապես ասաց Արմենը, խախտելով լռությունը։ Կարող եմ ձեզ մի հարց տալ։ Իհարկե, որդիս։ Ինչու դուք ինձ երբեք չեք ասել։ Ինչու ամեն ինչ լուռ եք տարել։ Տիկին Անահիտը մի պահ լուռ մնաց, փնտրելով ճիշտ բառերը։ Որովհետև վախենում էի։ Վախենում էի, որ դու ինձ չես հավատա։ Վախենում էի, որ նրան կընտրես։ Վախենում էի լիովին մենակ մնալուց։ Եվ բացի այդ, ինձ մեղավոր էի զգում։ Մտածում էի, որ գուցե արժանի եմ այդ վերաբերմունքին, քանի որ բեռ եմ ձեզ համար։ Դուք երբեք բեռ չեք եղել, մամ։ Երբեք։ Եվ ես խորապես զղջում եմ, որ դա ձեզ ամեն օր ցույց չեմ տվել։ Դու զբաղված էիր քո կյանքը կառուցելով։ Դա նորմալ է։ Դա արդարացում չէ։ Մասնագիտական հաջողությունը, փողը, սոցիալական կարգավիճակը, այս ամենը ոչ մի արժեք չունի։ Եթե ես կորցնեմ այն մարդկանց, որոնք իսկապես կարոր են։ Եվ դուք իմ կյանքի ամենակարոր մարդն եք։ Արցունքները վերադարձան, բայց այս անգամ դրանք երջանկության արցունքներ էին։ Տիկին Անահիտը բռնեց որդու ձեռքը ամուր սեղմեց։ Ես քեզ սիրում եմ, որդիս։ Ես էլ ձեզ եմ սիրում, մամ։ Եվ ես կանցկացնեմ իմ կյանքի մնացած մասը, դա ապացուցելով։ Հաջորդող շաբաթներին տունն ամբողջովին վերակազմակերպվեց։ Տիկին Անահիտն այլս ոչ մի տնային աշխատանք չէր անում։ Նրա միակ աշխատանքը ապաքինվելն էր, հանգստանալը, վայելելը այն կյանքը, որը դեռ առջում ուներ։ Արմենը երկրորդ սպասուհի վարձեց, Նարինեին օգնելու, ապահովելով, որ նրանցից ոչ մեկը չծանրաբեռնվի։
Լիլիթը մի քանի անգամ փորձեց կապ հաստատել, երբեմն քողարկված սպառնալիքներով, երբեմն մշակված ներողություններով, երբեմն փոփոխության խոստումներով։ Բայց Արմենն անդրդվելի էր։ Նա սկսել էր բաժանման գործընթացը վճռական էր առաջ շարժվելու։ Իրավաբանի միջոցով պարզեց, որ Լիլիթը հսկայական պարտքեր էր կուտակել իր անունով, գնելով հագուստ, զարդեր շքեղ ճանապարհորդություններ։ Կատարյալ կյանքը, որը նա այդքան ջանում էր ցուցադրել, հիմնված էր խաղաթղթե տնակի վրա, որն այժմ փլուզվում էր։ Մի դեկտեմբերյան առավոտ Արմենն արթնացավ, իջավ խոհանոց, որտեղ գտավ մորն արդեն արթուն, սուրճ պատրաստելիս։ Նա հին երգ էր երգում, մի մեղեդի, որը նա ճանաչեց իր մանկությունից։ Բարի լույս, մամ։ Դուք երգում եք։ Տիկին Անահիտը ժպտաց, իսկական լուսավոր ժպիտով։ Այո։ Գիտես, երկար ժամանակ է, ինձ այսքան թեթ չեմ զգացել։ Կարծես մի հսկայական բեռ իջած լինի ուսերիցս։ Ուրախ եմ դա լսելու համար։ Իսկ դո, որդիս, ինչպե՞ս ես։ Արմենը նստեց սեղանի շուրջ, ընդունեց մոր առաջարկած սուրճի բաժակը։ Ես լավ եմ։ Իրականում, լավից էլ լավ։ Տարօրինակ է, ես կարծում էի, թե կորած կզգամ առանց Լիլիթի։ Ի վերջո, մենք 5 տարի միասին ենք անցկացրել։ Բայց ճշմարտությունն այն է, որ ես ինձ ազատ եմ զգում։ Կարծես վերջապես կարող եմ նորից շնչել։ Դա այն պատճառով է, որ դու հավատարիմ ես ինքդ քեզ։ Քո արժեքներին, այն ամենին, ինչն իսկապես կարևոր է։ Դուք միշտ իմաստուն եք եղել, մամ։ Ոչ թե իմաստուն, այլ պարզապես կյանք տեսած։ Եվ ես սովորել եմ, որ կյանքում, ի վերջո, այն, ինչ մնում է, մեր կառուցած հարաբերություններն են, մեր տված-ստացած սերը։ Մնացած ամեն ինչ ժամանակավոր է։ Նրանք միասին սուրճ խմեցին, խոսելով ապագայի ծրագրերի մասին։ Արմենը ցանկանում էր մոր հետ ճանապարհորդության գնալ, գուցե դեպի լիճ, մի հանգիստ վայր, որտեղ նա կարող էր լիովին հանգստանալ։ Տիկին Անահիտը ոգորված էր գաղափարով։ Տարիներ էին, ինչ չէր ճանապարհորդել։ Նարինեն այդ պահին մտավ խոհանոց, բերելով նոր ստացված փոստը։ Նամակների մեջ կար էլեգանտ ծրար, հայտնի իրավաբանական գրասենյակի կնիքով։ Արմենը բացեց, արագ կարդաց։ Դա հաստատումն էր, որ ամուսնալուծությունը պաշտոնապես սկսվել է։ Լիլիթը ստորագրել էր փաստաթղթերը, առանց վիճարկելու, հավանաբար որովհետև նրա փաստաբանը խորհուրդ էր տվել, որ նա հաղթելու շանս չունի։ Նրա դեմ ապացույցներն անհերքելի էին։ Ավարտվեց, ասաց Արմենը, թուղթը ցույց տալով մորը։ Պաշտոնապես ավարտվեց։ Ինչպե՞ս ես քեզ զգում։ Թեթացած և երախտապարտ։ Երախտապարտ, որ այս ամենը տեղի ունեցավ, մինչ շատ ուշ լինելը։ Պատկերացրու, եթե Լիլիթին հաջողվեր քեզ ուղարկել այդ ծերանոց։ Եթե ես արթնանայի ընդամենը մի քանի ամիս անց, գուցե երբեք չիմանայի ճշմարտությունը։ Տիկին Անահիտը սարսռաց, մտածելով այդ հնարավորության մասին։ Բայց դա տեղի չունեցավ։ Եվ հիմա մենք երկրորդ հնարավորություն ունենք։ Երկուսս էլ։ Եվ մենք այն կօգտագործենք։ Խոստանում եմ, որ յուրաքանչյուր օրն արժեքավոր կդարձնեմ։ Հաջորդող ամիսները վերակառուցման ամիսներ էին։ Արմենը նվազեցրեց իր աշխատանքային ծանրաբեռնվածությունը, ավելի շատ պարտականություններ պատվիրակեց գրասենյակի իր գործընկերներին, սկսեց առաջնահերթություն տալ մոր հետ անցկացրած որակյալ ժամանակին։ Նրանք ամեն երեկո միասին ընթրում էին, խոսում օրվա մասին, պատմություններ կիսում։ Տիկին Անահիտը նույնպես սկսեց վերականգնել կապերը հին ընկերուհիների հետ, որոնց կորցրել էր Լիլիթի լծի տակ ապրած տարիներին։ Կարծես նա վերացնվում էր, վերականգնելով ոչ միայն ֆիզիկական առողջությունը, այլ այն ինքնությունը, որը համակարգված կերպով ջնջվել էր։ Մի առանձնահատուկ կեսօրին Արմենը տուն եկավ անակնկալով։ Նա հետ էր գնել ընտանիքի հին տունը, այն, որտեղ տիկին Անահիտը մեծացրել էր իր որդուն, որտեղ այդքան երջանիկ հիշողություններ ուներ։ Ներկայիս սեփականատերը վաճառում էր, Արմենը, օգտագործելով իր խնայողությունները որոշ ներդրումներ, կարողացել էր գնել այն։ Մամ, ես ձեզ ցույց տալու բան ունեմ։ Նա մեքենայով գնաց դեպի տուն, որը գտնվում էր Երանի ավելի հին թաղամասերից մեկում, հեռու կենտրոնի շքեղությունից։ Երբ կանգնեցին դիմացը, տիկին Անահիտին մի քանի վայրկյան պահանջվեց ճանաչելու համար։ Արմեն, չեմ հավատում։ Սա մեր հին տունն է։
Այո։ Եվ հիմա այն նորից մերն է։ Արցունքներն անմիջապես հոսեցին։ Տիկին Անահիտը շոկի մեջ իջավ մեքենայից, նայելով ծանոթ ճակատին, այգուն, որտեղ վարդեր էր տնկել, պատշգամբին, որտեղ Արմենը սովորաբար խաղում էր, երբ երեխա էր։ Ինչպես կարողացար։ Խնայեցի։ Ներդրում արեցի։ Եվ որոշեցի, որ արժե ամեն կոպեկը։ Որովհետև այս տունը հոգի ունի, մամ։ Պատմություն ունի։ Պատերի ներսում սեր կա։ Նրանք միասին ներս մտան, տիկին Անահիտը ակնածանքով անցավ յուրաքանչյուր սենյակով, դիպչելով պատերին, հիշելով այնտեղ տեղի ունեցած կոնկրետ պահերը։ Խոհանոցը, որտեղ ամեն երեկո ընթրիք էր պատրաստում։ Հյուրասենյակը, որտեղ ընտանիքը հավաքվում էր կիրակի օրերին։ Սենյակը, որտեղ Արմենին այնքան անգամ օրորել էր քնեցնելու համար։ Կարող ենք նորից այստեղ ապրել, հարցրեց նա հույսով։ Կարող ենք։ Իրականում, ես արդեն սկսել եմ որոշ իրեր բերել։ Մտածեցի, որ կարող ենք սա դարձնել մեր հիմնական տունը։ Մյուսը կարող ենք վաճառել կամ վարձով տալ։ Իսկ դու չես կարոտի շքեղությունը, ցուցադրականությունը։ Արմենը համոզված գլխով արեց։ Ոչ։ Ես սովորեցի, որ իսկական շքեղությունը մեծ տներում կամ թանկարժեք իրերում չէ։ Այն խաղաղություն ունենալու, քեզ իսկապես սիրող մարդկանցով շրջապատված լինելու մեջ է։ Եվ ես դա ունեմ այստեղ, ձեզ հետ։ Տեղափոխությունը տեղի ունեցավ աստիճանաբար, հաջորդող շաբաթների ընթացքում։ Նարինեն, իհարկե, հրավիրվեց շարունակելու աշխատել նրանց հետ նոր տանը։ Նա ուրախությամբ ընդունեց, իր երեխաներին բերելով տեղը ծանոթանալու։ Տիկին Անահիտն արագ կապվեց տղաների հետ, որոնք նրան վերաբերվում էին որպես խորտ տատիկի։ Հին տան կյանքը լիովին տարբերվում էր կենտրոնի առանձնատան կյանքից։ Այն ավելի պարզ էր, ավելի իսկական, ավելի մարդկային։ Խոհանոցում խոսակցություններ կային, մինչ միասին ընթրիք էին պատրաստում, ռադիոյով երաժշտություն էր հնչում, անկեղծ ծիծաղ կար, որը արձագանքում էր պատերով։ Մի սուրբ ծննդյան նախօրեին Արմենն ու տիկին Անահիտը միասին զարդարում էին տոնածառը։ Դա ընտանեկան ավանդույթ էր, որը նրանք թողել էին վերջին տարիներին, երբ Լիլիթը պնդում էր պրոֆեսիոնալ դեկորատորներ վարձել ամեն ինչ անելու համար։ Բայց հիմա, դա անելով իրեն։ Նրանք հասկանում էին, թե որքան բան էին կորցրել։ Գիտես, մամ, ասաց Արմենը, տոնածառի գագաթին աստղ կախելիս, ես մտածում էի։ Այս ամբողջ ընթացքում ես կարծում էի, թե պետք է ձեզ տամ նյութական հարմարավետություն, շքեղություն, հնարավորինս լավագույն տուն։ Բայց այն, ինչ ձեզ իսկապես պետք էր, շատ ավելի պարզ էր։ Ինչ էր դա։ Տեսանելի լինել։ Լսելի լինել։ Սիրված լինել։ Եվ ես դրանում սարսափելիորեն ձախողվեցի։ Բայց դու սովորեցիր։ Եվ դա է կարևորը։ Ոչ բոլորն ունեն իրենց սխալները խոստովանելու փոխվելու խոնարհությունը։ Ես քիչ էր մնում կորցնեի ձեզ, մամ։ Եվ դա ինձ սարսափեցնում է, երբ մտածում եմ, թե ինչ կարող էր պատահել։ Բայց չկորցրեցիր։ Ես այստեղ եմ։ Մենք միասին ենք։ Եվ միասին ենք մնալու։ Միշտ։ Նրանք գրկախառնվեցին, այնտեղ կիսով չափ զարդարված տոնածառի առջ, լույսերը մեղմորեն թարթում էին պարող ստվերներ ստեղծում պատերին։ Դա պարզ պահ էր, բայց լի իմաստով։ Դա ապացույցն էր, որ իսկական սերը, երբ գրեթե կորած է, կարող է վերականգնվել։ Դա ապացույցն էր, որ երբեք ուշ չէ ճիշտն անելու համար։ Սուրբ Ծննդի անօրը տունը լիքն էր։ Նարինեն նրա երեխաներն այնտեղ էին, որոշին հարաններ, որոնց տիկին Անահիտը վերակտել էր, նույնիսկ բժիշկ Մելիքյանն անցավ, սոցիալական այց կատարելու։ Շքեղություն չկար, թանկարժեք շամպայն կամ չափազանց նրբաճաշակ ուտելիք չկար։ Բայց ուրախություն կար, մարդկային ջերմություն կար, իսկական կապ կար։ Եվ այդ գիշեր, մինչ բոլորը աշխուժորեն զրուցում էին հյուրասենյակում, Արմենը շուրջը նայեց խորը երախտագիտություն զգաց։ Նա կորցրել էր ամուսնություն, կորցրել էր շքեղ ապրելակերպ, կորցրել էր կատարելության պատրանքը, որը Լիլիթը ստեղծել էր։ Բայց նա վերականգնել էր անսահման ավելի արժեքավոր մի բան, նա վերականգնել էր իր մորը, իր մարդկայնությունը, իր հոգին։ Տիկին Անահիտը, դիտելով որդուն սենյակի մյուս կողմից, նույնպես զգում էր մի խաղաղություն, որը տարիներով չէր ճանաչել։ Նա վերապրել էր իր կյանքի ամենավատ շրջանը, գտել էր ուժեր, որոնց գոյության մասին չգիտեր, այժմ շրջապատված էր իսկական սիրով։ Այո, սպիներ կային։
Այո, ցավոտ հիշողություններ կային, որոնք միշտ կկրեր։ Բայց նա բուժում կար, նորոգում կար, հույս կար։ Եվ մինչ տարին ավարտվում էր նորը սկսվում, երկուսն էլ գիտեին, որ ստացել են ամենամեծ նվերը, երկրորդ հնարավորություն։ Հնարավորություն ամեն ինչ ճիշտ անելու, գնահատելու այն, ինչն իսկապես կարևոր է, կյանք կառուցելու սիրո ոչ թե արտաքին տեսքի վրա։ Տարիներ անց, երբ Արմենը պատմում էր այս պատմությունը ընկերներին, միշտ ավարտում էր նույն կերպ. Կյանքը մեզ դաժան դասեր է տալիս, բայց հենց այդ դասերն են մեզ դարձնում ավելի լավ մարդիկ։ Նա քիչ էր մնում կորցներ մորը կուրության փառասիրության պատճառով։ Քիչ էր մնում թույլ տար, որ մի դաժան մարդու մանիպուլյացիան ոչնչացնի իր կյանքի ամենակարևոր հարաբերությունը։ Բայց ժամանակին արթնացավ։ Եվ դա ամենամեծ հաղթանակն էր, որին կարող էր հասնել։ Տիկին Անահիտը 75 տարեկանում ավելի ուժեղ երջանիկ էր, քան երբևէ։ Նա դարձել էր համայնքի սիրելի անդամ, միշտ պատրաստ օգնելու հարաններին, միշտ բարի խոսք ունենալով առաջարկելու։ Եվ ամեն գիշեր, քնելուց առաջ, շնորհակալություն էր հայտնում, որ վերապրել է, որ փրկվել է, որ գտել է իր ճանապարհը դեպի տուն։ Որովհետև տունը, նա սովորեց, վայր չէ։ Դա այնտեղ է, որտեղ մենք այն մարդկանց հետ ենք, որոնք մեզ իսկապես սիրում են։ Եվ նա վերջապես նորից գտել էր իր տունը։ Պատմության ավարտը։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ տիկին Անահիտի Արմենի պատմությունը հուզեց ձեր սրտերը։ Եթե դուք հուզվեցիք այս հաղթահարման ճանապարհորդությամբ, դրեք ձեր հավանումը, բաժանորդագրվեք ալիքին։ Մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենաշատը տպավորել։ Ամեն օր մենք բերում ենք այսպիսի ինտենսիվ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմը, ստիպում մեզ մտածել այն մասին, թե ինչն է իսկապես կարևոր կյանքում։ Միշտ հիշեք, երբեք ուշ չէ մեր սխալները խոստովանելու, մեր սիրելիներին պաշտպանելու, իսկական սիրո ու հարգանքի վրա հիմնված հարաբերություններ կառուցելու համար։ Սպասում ենք ձեզ հաջորդ դրվագումս մեկ պատմությամբ, որը կհուզի ձեր սիրտը։